my own world of make-believe. Kids screaming in the cradles, profanities. I see the world through ice covered in ink and bleach. Cross out the ones who heard my cries and watched me weep. I love everything. Fire spreading all around my room. My world's so bright, it's hard to breathe, but that's alright. Hush. Pare, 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 vezi mai ce-mi duci nicio? Mociu. Vohșuim, vohșuim, bari ereco. Ies ghișcem, bari scăjutam. Stărim în ciclă. Ne cu jamit. Petker var. Yok stream mı yapıyorsun? Eskiden. Alfa yedim çi Alex. Pa. Favori cuma. Լեկրի Եկելեմ ժողովուրդ, պաստորին ձենս չէր գալիս կան ժամանակ լայվի մեջ, միկրոֆոնս անջատել էի, բարևներս բոլորին, ես կան բանը նորից ասեմ, երևի. Բարև ձեզ, իմ անունը Հովանես, սա 18 տարեկան, ապրում եմ քաղաք Երևան։ Ի՞նչ խափում, սա խափեց է։ Ահա, կատակը կատակով։ Խափում է, խափում է։ Խափում է, խափում է։ 13 հոգի է մեր հետ, խափում է, խափում է։ 13 հոգի է մեր հետ, ուրեմն։ Ով ունի հետաքրքիրա։ Ուղղակի լանդի կաչուկ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ այս YouTube-ի մոդերատորներ։ Ես լուծել եմ չաթը։ Բլին։ Աս Ալեքս չէր։ Ժողովուրդ։ Նախորոք զգուշացնեմ։ YouTube-ը իմս չի։ Մոդերատորներին Պոլնի խոդա տված էս YouTube-ում, ով մոդեր ուզեց բլոկ այդում։ Չաթի կանոնները հետևեք։ Ուրեմն իսկ հիմա մենք 2 րոպեով մտնենք Instagram, հարցնենք, թե ռեսպեկտն արդյոք ունի room։ Այսօր բացում էր, պիտի ունենա։ Մեր։ Աստատ է։ Հելը միատ է ասա, ունը, սենց ունը ասը գրեմ։
Ինչը, հեսակցում եմ սիրկեն բանը։ Վրետնայա, վրետնայայի բաննը։ Այո, վրետնայայի յութբոր, ծել եմ յութբում, ինստագրամ ժողորդ կարակ վերցնեք, հենց հիմա վերցնեքը որնա, կտասնեք վրեն ու միանակ մեզի միանգամից, ուրեմն, ինչ պետք անայ, դիսկորդում պետք ա կցեի, ապա, ապա, Այո, ես եմ։ Երկու։ Ասպիս զով։ Հետ եկանք յութուբի չատ։ Ռում կբացենք 70 լայքի ժողովուրդ հիմա ուրեմն։ Դեմ ենք խաղալու, երևի, որ գոտա մեր արպին։ Մեր արպին նեղացել է, բայց կտամ։ Ինչից է նեղացել մեր արպին։ Էմուլյատրների դեմ, չէ։ Ով ասում, կոմպյուտրի դեմ։ Համա։ Ժողջան, հլա ասեք տենամ ոնց եք։ Ժողջան, հլա ասեք տենամ ոնց եք։ Եսա կլաց եմ, եսի տդմը չի։ Հա, ով ասես տդմը։ Տդմ լսեցի, Ալեքսը ուրա։ Ալեքսը լիչի ներքև տոպի կտեմ ուզում։ Սախ կլիմ։ Ինչի։ Սկնայք ես ուսել։ Այս շորը սատքի։ Ուրեմ են, ստավկա ենք անում, թոպ ինչ ենք վերցնելու։ Top 22. Միան նշանակ top 1. Միտ թեն իչ եք։ Ես հա իշտ մեն։ Հատի միտ թենը չի։ Ա, այդ իմ միտ թենը։ Պրիվետ համջան, պրիվետ մերնեմ կեզ։ Top 13. Թոպի եք են բրնում։ Այմ արդ իշտ թոպի եք թոպ մեկ են կանում։ Թոպի եք են։ Հետ ներ ես մարդ կա։ Հա որ կա ինչ։ Հոչ ինչ։ Մետ կա տվեք բխպեմ ու մեկ սպասում։ Ստե հենց նոր կալաշ կար, լավ էլ չկա։ Որդ է, ես կալաշ չեմ տեսել։ Եմ որ վեկալար էդ կալաշը։ Ես չեմ վեկալը կալաշ։ Շո երբի դիլոս։ Իմ ձերը սուզի ա, նայ։ Կարիս եմ նայ։ Եկա ապրեսը։ Արի նայ, ուր ես, նայ։ Նստե ես աղբոտերի սկուտենք, ես գնացի է բիտելաց։ Մեր ինչ անխիղջ ես լսեր աղբոտերին ձերով աղխում։ Նո։ Հավակոն է մերին բոտերին ա ձերով խոպում։ Մարդկա մարդկա ա ձերով խոպում, դրա մասին չես ասում։ Ենք մարդ չեն։ Ես բան մի ասամայց։ Որում չկ այս աղջկա լեզին։ Ես վիրավորում մարդի։
Uite, ima ies și mea. Ies și mea cu nebunie să te înțeie. Vai. Păi inci, ba să arăți, ba vor haie haie înțerova de abita, nu? Met normal, da? Ce-și năsat ce? Ba vor haie haie de mă hagale din normal, da? Barev zes, barev Ravcean. Ha. Ha, Ravcean, pastor este du moder respărat. Nu, asenc, să aici. Păi să vorbim zic armi zona să fie la abite. Ne-ți lau să vină. Ești la abite. Ia mai, ești cațov. Aragarag, vazele mă tumem, opa, ta meci. Evi, mama, nu stați pasul, ne spunem ca fi vor să pasem bahti. Botele, sara! Sunt botele să pic. Ok. Când am luat ce? Ala, bota e linețe să sunt munțuri poga. Ok. E ti hei ce-s botării, amără, botării n-a veli șatăm sirum. Nici rădă că... Veți expect ca? Ha, tu uș. Îndea mă nici pet ca. Arbalet pet ca? Ce? Ok, pet ca. Asta înseamnă nici pet ca. Hai să veți expect să lem. Arbalet, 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 vortăv, arbalet. Hapeți, hapeți, iană, pastorul în iloc is pet ca. Ha, pe aici ce asta, dumneavoastră? E calir ar fi. Ha. Calise, mă aresc, aresc, calise. Mă să vă văd. Ei ca. El les miște inez din ația azi, vă aici? Pot aici, pot te risc eu, drept? Ce ești bot? Nici din la gândit. Tăc, hei, gang. Vadă mi hochiner vor mi-a încamit mera Alex. Ce e sigur și sigur. Watch out. Să mă tot scva du mi-a încamit mer nu mai nici ușa să mă tată. Vai. E sigur și mă tot. Te sigur și te sigur și este. E sigur. Nu scoate. E sigur poate scoate. Nervă, nervă. Oi. Apel este nu în noapte în timp. Not coming, talk me coming to the man. Kaine sa teraporfem, teraporfem, Alex chat. Making love, have a sub kapelem. Alex, shenki krish nazbush. Shenki krish, Alex. Vor? Me? Love ni Alex. Uzvelem. Alex, mi 400 TP-ov căpele mă, asta încă mă tapun. Mi-a dat granată, vei gărind. No! Alex, chiar el încă vrea cânără. Și atât zuși. Dracă mei, arcul. A, e gros targinat, Alex, ete viță te cap, Alex, ete viță te cap. GG 99 GG headset. Neca, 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 neca. Vor comiți în gal, metca. Watch out! Gana, bazele în gal. Se-o, pagic? Aio. Da, bă, în cearing. Asta hosumen că mi-am stăz de marti, mâna sau? Să am mai copii joacă, vor să rumeng bațum. E si părță numeng, rum bațeng. Rum bațeng, rum bațeng, rum bațeng. Rum bațeng, rum bațeng. Ara, ești și la vierchi. Jingle bell, jingle bell. O va car vierchi, ești. Ar fi jandu, ești car, ce ești? Jingle bells, jingle bells, jingle all the bells. Vai bot, tanog nerin ce este, nu-mi s-a bot hăpogendare. No. Sus, mai mult masca. Pot inci capes ca ne ganam Alex. Capem pe ce? Ai scos ca Alex in elbina pe ce? Ai sa ies duhov care ai capet el? Te hici capet. Martem, te num sari vren. Ai cu aurine sunt motas. Hai sa n-ai kinche manu joga vreste.
դուք նման նման բան չեք ասել պատմության մեջ։ Եվ այսպիսով։ Եվ այսպիսով ծանրդորեն մոտենում Հովանեսը։ Լսում ենք ձեզ։ Գալիս ես, պարկում ես Սարիդոշին, այսենց։ Մտնում ես ռեժիմ Պրիցելվանիա։ Հոգում ես շատ լավ ես անում։ Ու մինչև վերջ դաբիտում ես։ Ով մեծը չես տալի։ Ապրես Սարիվեն 250, ես չեմ կարա։ Ապրես ես չեմ կարում ես մետքին տամ ես, ասդեր։ Ոկե, վսա։ Ասենք իրան կանցել են Սարն այն կողմ։ Շատ ճիշտ ես։ Իրավացի ես։ Դու ամեն ինչ կարող ես, ձախի վրից են իրանց նեղում։ Ձախի վրից են իրանց նեղում։ Ձախիններին ես հելա։ Տակս, Ալեքս։ Հենց տակս։ Ուղղում ու անհայտ տեղը չակի սկումա։ Ալեքս, քարի հետևն Ալեքս, տպիր։ Երկու հատ տվել եմ, Ալեքս։ Ապրես։ Ակավորն ապրած կենա։ Այո։ Իո։ Ահ, լես բրի չոպանին այի։ Ես կայսը ոնց որ ավտոմատ գրակի ջոգում ես։ Ապեր ես ես կայսը դնում եմ ավտոմատ գրակի ջոգում ես։ Մի թեն չասա, ես ես կայսը ավտոմատ է գրակի ջոգում ես։ Իո, գովոն։ Ես ես շինտերը անում։ Ալեքս, 160 պետք անցնում եք հիմա քարը։ Համատնի զոնա մտավ հասրեց Ալեքս։ Էնա քարի հետև Ալեքս, մի հատ գրանատ ու գլխին։ Դիժլամ լիքին ջոկի օրա։ Ճախ, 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 ճախ։ Այն քարի հետև նա։ Էս ո՞վ արա էսի։ Այ ոչխար կրակի։ Կպի գոնե կրակը մեզ, արա։ Ալեքս այն քարի հետև նա։ Մես եզին նայի։ Ողնաշարը կխփեմ, կոտրատեմ անաստվածի մեկ։ Ով նոգ չուտես։ Չէ, աշխատեմ։ Այն լավ դե բուժվեմ, որ ասում ես։ Մոռացել է, որ ես ամ բուժվել էլ կա։ Մի հատ եթի մեր ստեղ բանի պատի տակա պարկած։ Որ դե։ Ես աստյաներ դիա հերձարան եմ գալ, եչի հերձում։ Արա մերել, ա։ Հաստրես մերապ։ Հիլտել էի կավ։ Մեր իր, բայց ոչ իմա։ Արպի ես կեզ եպ դաբիտին։ Յա, իրոք, պախեի ասում իքի չուտ գայր։ Ասենք, ես կեզ չեմ ասա, Արպի ճան, ես մտնում եմ կատկա, ոչ իսի զպրնած մանար։ Ո հետ չէ, ես Ալեքսին է ասում իքի չուտ գայր, ինքը պակես դրանց։ Բայց ես չեմ ասում դու Ալեքսի, ես ասում ես քեզի չեմ ասա, ես որ մտնում եմ կատկա փոչիցս բռնած մանարի։ Հը, ես չեմ կարա։ Ալեքս, դեմս մի հատ ոչխար կա։ Ալեքս, դեմս ոչխար կա, UMP-ով տեսա, բայց ուշեր։ Ալեքսի երրորդ դեմ կգնա բրեքները, ոչ թե առաջին։ Ապեր եկելա դաբիտի, ֆրմա որ դաբիտի, լստրան նայ։ Քարի հետեմ նա դեմս, Ալեքս, դեմս քարի հետեմ նա։ Էս այ։ Չմեռնես, չմեռնեք։ Արա, ես ինչ անում։ UMP-ով կրակում եմ։ Մեր, նայ, նայ ինչ ես անում, ստեք ստեղան, արա։ Գրանատը տակով ով ա գլխին տալի մերի։ Կոպիր եք դուք լուրջ էիք խոսում։ Մեր ենտեք գրանատ քաշի, զարիրատարան։ Պրոստը վերևից էլի։ Մեր վերևից կցի։ Այդ ենց։ Մի վրա գրանատ կցես շոգը։ Չէ, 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 դիմեր։
Մերի ասենք դու հիմա պետքա սրան խփես։ Դու ընդհանրապես տարբերակ չունես։ Էսի միայնակ մոլորված գառա։ Ինչու՞ տվեք, ինչու՞ տվեք։ Էս այն փոն։ Այս հոպա։ Ինձ դեմիտ քարնա։ Ինձ դեմիտ քարնա։ Ձիկ։ Մեր կարողա տոպովի։ Մեր կալաշով։ Մեր ջան, ֆրա ձախ ձախով ռաշարա, լե մի լոպ էլ ֆրա ձախ։ Այդ ձախը ծառի հետևով դես ռաշարա դուխով։ Չի կարա։ Դիր կալաշ ու ռաշարա։ Մեր դիր կալաշ, կալաշ դիր։ Կալաշ դիր, մեր ջան։ Ֆրա ձախը ձախը գիտես, չէ՞ որնա։ Նայ ձախը։ Այդպես գնա, վсё։ Ինչ պրոբլեմ, գնա այս արի։ Այդների մոտով գնա, տների մոտով։ Դրել ես ինչ, գնա մի քառակ։ Գնա, գնա, մեր ուղիղ գնա, այս քարը տենում ես։ Մեր ձախից վրի քարը տենում ես, հենա ինքը։ Գնա, մեր։ Դա ինքը խոր է։ Նորմալ է, հա։ Դարիժա։ Մեր կախում ա մոտը։ Դարիժա տար, հա։ Բա ինչ ա անում։ Էքս գում ոնց ա կախում, հազիվ ա շարժվում։ Մի հատ բուժվի մետ, մի հատ ապտա արա, արազատ։ Այն բան չի մետ։ Եկա։ Որկոմ։ Դա։ Բուժ։ Եյ, մեն ջա մետ ապտա արա մեր։ Չունի բայ։ Բայ պինտ արա։ Մենակ դու քեզի չպարա։ Մերի չանես վրետան։ Ո՞ ես ընդ ռումի բախտվում, ինձ վառեցի, ասում ես։ Հլը, մի ոպե, մեր հետ գնա, հետ գնա, այստեղ էլի բանի վրեն, այստեղ էլ, հել սրա վրեն, թրի սրա վրեն ու կրշից չեք նա, չեք կարա, վսյո, շատ ես ելնում, հենա մեջքով կայնացա, մաս խալատով մեջքով կայնացա, որ սորև ես ոնց ապախումների մոտ, բա ինչ անում, մեկ վսը մեկ ես մնացը, Հոտի մեջ պպզածա։ Մյատ ավտարի, չէ։ Մյատ ծարի հետևը հենց էտ բանըտ կից։ Բաժար տալունըտ կից հենց էտ ծարի հետևը։ Մոտը պցի։ Այդ է։ Շատ ա։ Հեն այն, տեսա հիտ։ Ոչ իշ, նորմալ ա։ Նորմալ ա Ուրեմն ռում ենք բացում, ով ա բացում, ռեսպեկտ ստեղ ես։ Դարյում մի գժվի։ Ով մտի մի հատ ինստակլանի չատ։ Մտանք։ Ով առում բացում չէ, ով առում ունի բացելու։ Ոչ մեկ։ Մի ռոպե է ժողովս ես։ Բավելի դեպս ես ասում։ Ով ռումունիով, ահա ռեսպեկտը ստեղ է։ Ռեսպեկտըս բացել է, ապրես։ Բրատս մի անգամից քիչ չատ։
Այս ID-ն գցում ենք ժողովուրդ, ID-ն ելնում է այսա, սպասեք։ Յոթ մեկ, 43, 815, 71, 43, 815. Բայց ենց դժվար կլնի կանեք, մի հատ էսի կոպի անեմ։ Հա ջան, հա Կոբրա ջան։ Բանը, վրենտը ռանգ ալեցում։ Յոթ մեկ, քարի երեք, 815. Տակ, ուրեմն։ Ինչ էր որ, ինչ էր գրել, բարև աղբերներ, բարև մերնեմ ձեզ, ես դծեում եմ վրետ ճան, ես իմ համար դծեում լրված եմ, դուք չկաք, ես ես 40 ժամա դծեում լրված եմ, սաղ վրետին են կործրե, Սաղ վրետին կործրել են։ Jingle bells. Մերնե մախպորես. Ամս չեմ փոխե. Դա-դա-դա-դան. 48 հոգի. Ուրեմն ես. Այսպիսով. Շատ ափսոս ես չեմ կարողանում մարդկանց կանչել. Մարդիկ հիմի չգիտեն, որ ես այստեղ եմ լայվում. Ես կարամ այսպես անեմ. Որ բոլորը գան, օրինակ այսպես, օրինակ այսպես, օրինակ այսպես, և ինչպես, և այսպես, ինչպես կանչեց, ասպանդակեց, ռաֆը մեր հետա, այնով է, Ինչ տնենք, երկ տնենք, ինչ երկ տնենք, այս է ձերկ, որ բլոգ չանեն, այս է, չետ, չէ լոգ։ Get to me, say what you wanna say, go take it all away, but I'm here to stay, no you can't get to me. Կարանք բանանենք, ես մեր կողքի մարդը չկվի, Միլենը գա։ Չկվել չէ, կարանք ասենք, բարև ձեզ, որ Միլենը գա։ Բարև ձեզ, ասենք, որ տեղեք ուզում, որ ինքը տեղ կա հատ կողմնորը։ Միլեն արին, այո, այն էլ ոնց։ Thank you շատ։ Բարև ձեզ, լավ եք։ Բարև ձեզ, շատ լավ ենք, դուք լավ եք։ Լավ ենք, ժողես ոնց եք, լավ եք տենամ։ Իսկ կարակ ներկայանակ, ով եք դուք։ Ես ես ալիքի պաշտոնական տերն եմ։ Պահ, ես ինչ ասեց, պշակ հաղվեցի, պաշտոնական տերը իմա ալիքի մեջ ա, ու ինչ ես անըմց տերը, հեկել ես պաշտոնական տիրոչը պազեշկան ես, ժողովուր տեսորվանից վրետի ալիքը արել եմ, ուրեմ են, տեսորվանից իմա վրետի ալիքը խլել ա ես կասեի, ոչ թե արել այլ խլել ա, այնպես որ, ժողովուր ճար, այնպես որ, հով խաղի մեջ եմ, մեկ է գրում են, բանը, դու ստրիմ ես անում,
Nu streamez anum, băi, duces. Lava, ce? Chat lava. Jord, mi-ați vrea din bale, vechi. Vrea din bale, vechi, mi-ați. Privet, privetiki, privetiki. Ala, absolut. Inter bale, vom ce cer bale, vom. Chat-a să smernem, chest lava. Mersi, mim chat-a să înțeles, Sirun. Privet, privet. Ակաշներից ցավը, ակաշներից բարձր տրակավ։ Կամած խոսամ, հա, կամած գորամ։ Չէ, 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 ես բանը, քո ձենը կամածացել եմ, դու նորմալ գորա։ Լավներ։ Դու դուխով գորա։ Ես կարամ կամած գորամ, նայեք։ Պետք չի, գո, շնորհակալ։ Եթե հավորա կամած էլի։ Ուրեմն, ժողովուրդ, այս այսպես է։ Ինչ ենք անում։ Տեսնում ենք ով չէ։ Բարևձեզ, բարևձեզ, բարևձեզ։ Papica, asma 23-2-ին կի կարեք 23-2 տեղտուր 23-2 անհապաղ տեղտուր աղբերս մեռնեմ սրտից շրեղ կոտցին գորնել այկե գորնել այկե այ մեռնեմ ջանիտա այ մեռնեմ քեզի Strongman-ս ուրեմն Strongman-ս նա Ստեփանյանս Strongman-ը ո՞վ ո՞նց է լավ էլի օլա էս այթում հա իմ կարիքը չկա այստեղ Ինչի՞ Գնա դու քո ռանգդ լից։ Մի ամիսը ռանգ ես լցում հենց նույն ռանգի վրա ես։ Ժողովուրդ, ուրեմն այսօրվանից։ Ո՞մեր։ Ամը Ստեփանյանի կլանը նայեք, էլի մի։ Ինչ անամ, որ հետս նորմալ խաղացող չկա։ Մտ նայեք, էլի մի հատ, բայց նայեք, էլի մի հատ, նայեք, էլի ամը կլ ամը Ստեփանյանի կլանը նայեք, էլի մի հատ։ Մտ նայեք, էլի։ Մտ նայեք, էս ի՞նչ կլանա։ Տենաս էս ո՞ն կլանը նա։ Էս ի՞նչ լավ կլանա։ Ուրեմն, ժողովուրդ, Ունեմ մի հատ հայտարարություն։ Բարձր, բարձր հայտարարություն։ Մենակ չես ասելի վրետի վրովա հայտարարությունը։ Չէ, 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 այս անգամ աղջիկա, գեղեցիկ սերի ներկայացուցիչա, բայց վրետ չի։ Ուրեմն, մի հատ նայեք էլի կլանիս մեջ ով կա։ Նում երևի Էրվինայի մասին է խոսում։ Այո, այո։ Այո, այո։ Ապա, ապա։ Տեսակ, դե շնորհավոր եք, ծափահարությունը։ Այո, ճիշտ։ Ուրեմն, ինչ խոսք, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Մնաց մի հոգի, հո։ Մի հոգի, ինչի մի հոգի։ Որ գա։ Մենակ դու ես էլի, որ չեմ ուչում ես անում, որ թանգեցնեմ ես քեզ, սենց գիտդ վերև ես պահ է։ Իմը մինչև վերջը տանչա լինելու։ Լավ էլի, լավ էլի, վայ։ Դուակի կլանի լիդերս չեմ ուզում։ Լսի, ինձ պետք է ես կլանի լիդեր չեմ, ես կլանի զամ եմ։ Հովո։ Այո։ Ասում շատ քեզ ինֆակտ խփի, որ ասեմ ես էլ եմ հելնում։ Ո՞ր։ Այն կլանը, որտեղ որ ինքնա։ Այսով ա խոսում։ Իմ մոտ գալի։ Հա, ինձ բերում են։ Ո՞վ ա բերում։ Կողքիդ կանգնածը։ Մալա, դեց, վսյա, վերջ, դզեց։ Աղջան, ոնց էր մանր, մանր կլանիցը տանում եմ, ոչ թե գալիս եմ։ Հապի դու էտի լուրջ էիր ասում։ Հա, բա գալիս է իմ կլան։ Դե եթե Արփին ուզում ա գա, ինքը պրոբլեմ չունի։ Եթե Արփին ուզում ա գա, Ինքը պրոբլեմ չունի։ Օջան, լավ, դե ի՞նչ տարբերություն ի մոտ քո մոտ հիմա։ Ասմա, տարբերություն չկա, սաղ իմնա։ Հեջ, բան չասեցի։ Բան չասեցի։ Տխրեցի, բայց բան չասեցի։ Մի տխրի, ոչինչ, հեռու չի գնում, կողքի բաժես դա։ Չէ։ Ո՞նց տված է ժողովուրդ։ Միլեն ջան, պրիվետ։ Պրիվետ հարազատ։ Հա, ուզում էի բանան էի, ուզում էի դու։ Ապա-ապա։ Ստրիմը տարածեի։ Ես տարածել եմ արխեի։ Ես իմ ստրիմը տարածել եմ։ Չմտածես։ Հա, լավներ, ոսե կերեխիքի դենը չեմ լսում ես։
Pinky ջան, պրիվետ։ Pinky, պրիվետ։ Չգիտեմ որ եկել է, բայց որ բարևում ես, տենց վստահ, ուրեմն չատում է։ Հարուր տոքոս, հարուր տոքոս։ Ես Դիանելա ինչ գտա, Դիանելան մտա։ Ես իմ ախպորս չեմ գտա։ Հով տենում ես, որ ստրիմ չեմ անում, ոլայն ես ինչ վիճակում է։ Հիտոն, որ մեծամասամ բան է։ Մերոնք են, այդ կա շուշուտ ստիմ անես։ Այդ կա ուղակը շուշուտ անես լայվը։ Հայ, սա սաղպրծնեմ։ Հա, սաղպրծնեմ, ռանգս լծեմ, ասա, յանի զավս։ Այդ լա սպասի, ռանգս լծեմ։ Այդ հույսով է մնա, այդ հույսով է մնա, որ կլծես։ Հա, դե ինչ անեմ, որ նորմալ մարդ չկա։ Արա, ես քեզ երեկ ասի նորմալ մարդ։ Հա, երեկ նորմալ մարդ ասեցի, երեկա ոգնեց մի քիչ։ Ում է իր ասե, իքսո Սիմպլ է, եկա ոգնեց, եկա, են որ տենց շատ գոհուշնորակալ ենք իրանից։ Բախի ես որ չասեցիր էլի գա։ Պրակի է, եսա խաղա պրծնի կգա։ Հա, բայլ ինչ ես բողոքում ես նից։ Ի։ Քեզ նից չեմ բողոքում։ Բայլ ինչ ես ուզում։ Ուզում եմ։ Ապա, ապա։ Ուզում եմ։ Ապա, ապա։ Մատ կա արտաշկի ժարիտ եմ ուզում։ Որո, որը սարև թե ես է չեմ ուզում, շան տղալն եմ։ Ես ինչ ասիր, բրետ, էթամ հաց բերեմ ուտեմ։ Լսի, կլի իմ ստրիմներին հաց չուտես, իմ հետևորդերը սովոր չեն, որ ես ստրիմի ժամանակ հաց ուտեմ։ Ոչ, սովոր եմ։ Քեզ նենց պահի, ոնց որ ես։ Ես պահի քեզ, ես պահի քեզ։ Ա, դու։ Ազարեմ։ Այ, ապսոս քո չատնա է, թե չէ կասեի, այ բրի չոպան կասեի։ Քո չատնա, թե չէ կասեի։ Լսի, ինձ իմ չոպանության համար են սիրում, լավ։ Այսինքն չատը գիտի քո մասին։ Այո, չատը գիտի, որ ես չոպան կոպիտ անձնավորություն եմ ու իրանք ինձ հենց դրա համար են սիրում։ Բայ, չոպան կոպիտ բրի անձնավորություն եմ ու ինձ դրա համար են սիրում։ Բաչե, ոմանց նման սապոն է լեն։ Ու նայ։ Սեյվ գրդվեկալ եմ ձերս մանգամ։ Ու էտի ասումա համես ծենով գիժ աղջիկ։ Հիմա այդի վաբշե կապ չունի իր ձենով մարդը ասում, կարևորը իրականությունն է, դարը իրականությունը, բարև Սևաստիա ջան։ Աչոն։ Կոբրա ջան, ալմազ մեկ եմ, այս պահի դրությամբ, դեր։ Հա, ես ես իմ ով եմ, ուղակի փորձում էի տենայի, որ ակաունտով եմ մտած։ Լավ չեմ, օրս լավ։ Օրիչնա, օրիչ պրիվետ, ուր ես կորել։ Օրիչը սխառնա։ Ոստո ես խիղ ես մոդեր չեմ։ Ինչի պիտի մոդեր լինեջ։ Ապեր, ես աստեղ գործ չունեմ։ Սա հարցերը դի անում նտայր գիտես։ Սա հարցերը վրետնայայի հետ։ Մոդեր ուզելու համար այսա բլոգ կգնաս օրիչ մի 300 վայրկյանով։ Մանավանդ հրամայելու համար, ճոգմը չի ել գիրել վրետ մոդեր կտաս, կոնքրետ գիրել վրետ մոդեր տուր։ Անցր տենց է պիտի լիներ։ Լավա չի գիրես, լավ չեք մոդեր չեմ։ Վատ ես էլ մոդեր տուր։ Հա, ի, վատ ես մոդերը սուրա։ Բարևներ ես բոլորին ժողովուրդ։ Վրետ կամերան վրետ պահեմ։ Բարևներ ժողովուրդ ջան։ Մոդեր տուր արագ։ Ես այս արագ բլոկ ես է թալուն ավսիկ դա։ Բլոկ ես։ Ես որպես
Ես որպես պատասխանատու մոդերատոր կատարում եմ իմ պարտականությունները։ Չաթի կանոններն են, մոդեր չուզել։ Մեկ անգամ ուզելու դեպքում զգուշացում 300 վայրկյան։ Կոնը երրորդն էր, այդպես որ 900 վայրկյան բլոկ։ Օրինչ Instagram-ում ինձի բանես գրեք կամ գլոխդ կջարդեմ, ես եմ քեզի բլոկե։ Ահ։ Այս պիսով Կոբրա, կներ ես, որ քեզ է 300 վայրկյան տամ, էլի։ Armenia King Nick-ը փոխի տամ։ Գրի վրեդնայի մոդերատոր տամ։ Այս լավն է, հարամրիտ։ Ինչ ալֆա ստայլի մոդերատոր։ Ալֆա ստայլ տուտ պրիչամ։ Armenia King եկել է իմ չատ, եկել է իմ չատ, ասում է մոդերատոր։ Գրի իմ վրեդնայի մոդերատոր, հենց հիմա ես քեզ մոդեր տամ, այս իսկ պահին։ Հաջողություն։ Նայ բլոկ արեց կփա։ Հեցներից, հեցներից ով ըստեղ գրումը բլոկելու եմ։ 300 վայրկյան։ Գրելա բլոկելու եմ։ Հələ փորձի մեծել գրեք մոդեր ուզեք։ Ծաղին բլոկելու եմ։ Արա Pink-ին ափսոս թե չէ Pink-ին կգրի։ Բարև ախպեր ես։ Բարա, չաթը ինչ է սանու։ Չաթը սանի չորնին։ Միարա։ Միարա։ 40 հոգի։ Հələ մեկը փորձվի գրել այս չաթում, ծաղի բլոկելու եմ։ Կանի ճանջի փեդարնեմ, հələ։ Armenia King, հələ բլը գրի, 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 Armenia King վրետնայի մոդերատոր։ Կծեմ մեռնեմ ախպորս, բա դու ասես ես չկծեմ։ Ահա, respect in el blog։ Respect ջան, դու է գնացիս ճիգյարը տուտեմ։ Ուրիշը։ Աջորդ։ Չատ։ Նայ չատըս ինչ ինչ բամփ չատա, վերևից ներքև սաղ բլոկել։ Yeah։ Էլ մի ոպե ռաո, դու մի մտածի է որ ես չեմ կարա քեզի բլոկեմ։ Անես լավ չզգաս քեզի ռաֆո։ Ռաֆո դու քեզի լավ չզգաս, ռաֆո։ Ուրա ռաֆին հանել ես մոտ։ Չա, չա, հոբո։ Ավա մի բարկացրու։ Ռաֆո, դու քեզի խելոք բայ։ Ես էդ հնարավորություններն էլ ունեմ ռաֆո։ Ասում ա, ասում ա իմ անունն էլ Ռուբեն։ Ռաֆո, գնա 300 վայրկյանով հանգստացի։ Ես այդ հնարավորությունն էլ ունեմ։ Ջիջի վրեդ։ Ո՞վ լայքերը։ Ո՞վ, ո՞վ վրեդի անունը տվեց։ Ո՞վ վրեդի անունը տվեց, բլոկ եմ դնում։ Մեկը փորձի վրեդ եք գրե։ Եղել է գրեք տենակ, ո՞վ, ո՞վ ա ուզում ստրիմ անեք։ Վրեդը թե ո՞վն։ Armenia King-ս հետ եկա։ Դուք ստրիմ անի, ի՞նչ են ուզում։ Armenia King-ին նայ։ Armenia King-ին նայ։ Ուրա չեմ տեսը։ Յավրետ նայ մոդերատոր ջան, ասենք King ջան հենց հիմա։ Անջատեց։ Ինչ եղավ ստրիմից։ Ստրիմը անջատեց, OBS-ը ստրիմը անջատեց նորից։ Ուիս ու մետ։ Հա, ստրիմը դկա հիմա իմ մոտ։ Ուիս ու մետ։ Հա, իմ մոտ կա։ Էդ եկա։ Ես սենց այսքան վաղ դեռ չէի կարում գրեի։ Քես մեռնում Լիզարդ ջան։ Այս թիմը իմա կով էս դրա համար է լինում ա։ Armenia King։ Հələ մյա դու ասա տենամ դու իմ ակաունտովս անունդ փոխել ես թե ոնց։ Չէ, քոնով չի փոխել, շեվը լավ, շտոպ, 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 ժողովուրդ։ Շտոպ, թարգեք, թարգեք։ Կատակարինք, կատակարինք, խնդացինք։ Սաղեշ, բայց մեր իսպի վրե բան տաս։ Իհարկե ոչ, չեն սովորի։ Վախ, Pink-ին է, բրետ, Pink-ին ինչի մոդեր չես տալու։ Լավ, ես վրետ ջան, վեր ես մոդեր տամ ախպեր, ում ես գտնեմ ճիշտ։ Ես որ լայվը պրծնեմ, դրանից հետո կհանես ինտերնետից, հա՞։ Պայմանավորվեցինք։ Ոչ։
Հա, ոչ, դու ինչ գործ ունես իմ մոդեռնը։ Ոչ, ես այն գործ ունեմ, որ հիմա հենց այդ account-ով նստած live եմ անում։ Ի։ Դու հենց հիմա մատ բոնդ մոդեր ունես chat-ում։ Ո՞վ է։ Armenian King-ս, արա կյանքը NATO։ Հա, լե նայի ասեմ։ Շան տղալն եմ։ Եթե իր նման մոդերատոր ես իմ YouTube-ից պատմության մեջ տեսել եմ, չկա դա։ Ռոմոս, պրիվետ, մերնեմ քեզ։ Ինչ կա։ Պրիվետ, Ռոման։ Ռոման էլի նեղացավ։ Ես լիզարդիս եմ նայեմ, լիզարդը սկլանիս պստել է։ Հաշան տղալն է, մոդերի տեղ չկա։ Հով ասում, հով ասում։ Հով ասում որ։ Արմենյան քինգը։ Արմենյան։ Վրետ պահրստ է, գալիս են քո գլուխը ջարդեն։ Հով ա։ Հով ա որ։ Թրի։ Մետ ուզում հասկանամ ով կա այդքան, որ գա իմ գլուխը ջարդի։ Կողքիդ կանգնած երիտասարդը։ Գալի։ Շուտ ես, այ իրան ամեն ինչ կարելի է այն ոճակի, ինքը կտենց կարա։ Ինքը քեզ լսում է հիմա։ Է, ասում եմ։ Ով կա այդքան։ Անդես մեռնեմ ջանիդ։ Մետ էլ կոչ։ Հախի։ Հանդես մեր։ Լավ, ես գնամ ժողս պեյտ։ Ոնց էր։ Հով։ Ջան։ Աշկի ես սարա։ Ջոկեց ինքը։ Այո, ինքը ջոկովներից հա ոնց որ։ Ասմա դու լավ հասկացար ա միանգամից։ Գիտես, ասա մարդու պես միանգամից հասկանում ա։ Ասմա տես մի անգամից հասկանում ա։ Հա, հա, մեռնեմ ձեզ։ Յա, վայ, ես ի՞նչ։ Շո, լավ, ժողս։ Ինձ կներեք, ես իսկականից գնացի, վայելեք հովոյի ներկայությունը իմ հրաշկալիքում։ Հով ջան, քեզ էլ լիքը մերսիներ, գնացի, ընթացքում կարող ա երևամ։ Հա, հարազատ։ Հա, բայց քեզ այդքան է լավ միս գա account-ովս։ Վերջում իվամտի Արամեին օրեթայի։ Ահա, բավոնց։ Ստեփանյանըս լավ ես։ Գնացի լավ։ Ստեփանյանըս 6 kill։ GG Ստեփանյանըս։ Ոստի ասմա դեվոր գնաց սաղիս թակում մոդերտու։ Ապա։ Ինչա, ապա, ով ասում։ Ապա, մոդերներիտ հետո կհանես։ Դա դու կհանես, ես չեմ կարա, կոմպով չեմ ես։ Դա իմ խնդիրը չի, գնացի լավ։ Ոստե կոմպով չեմ։ Այ, որսար։ Լավ, սո գնացի, թողեթամ խաղամ։ Դավայ, հարազատ, դավայ, մերնեմ քեզի։ Իսկ այսպիսով կարան մերոնք հականը գան, ով կա ժողովուրդ, եկեք մտեք Discord-ի հետս նստեք։ Ես միայն եմ, միայնակ եմ։ Մենակ եմ թխուր եմ, ինչ անեմ առանց յար եմ։ Կրասավքի գիժ դա, պրիվետ, պրիվետ։ Կակ ձելը։ Դա նարմալն է, դա նարմալն է։ Նարմալ։ Դե քար վարկանա բլոկում ես, հա։ Ա դե ի՞նչ անեմ, բայ եկել ես վրես մունած զունած ես գալի։ Օհո, դու մի բզբզա։ Լավագույն խաղացողներին բլոկում են, հա։ Ժողովուրդ։ Փող։ Գնաց։ Բանականես ասես մոդերը վեկալ է, այ ախպեր։ Ապե։ Չտեսար գնալուց առած ինչ եկավ։ Աբրես ամս, ներող եք ու բլոկել է, իմ օգականին ա վերաբերվում։ Ահ, գնալուց առաջ ասեց սաղ մոդերներից կհանես, նոր կգնաս։ Վերջին խոսքը ասեց ու գնաց։ Ախել է մոդեր ունի հո։
չես գրել որ կապ։ Գրել եմ։ Սեբաստիանովը։ Որո իսկ ինչ արեց քիսը։ 6-ը քիսը։ Ну всё. Ասենք ճոգում ես ինչ սաստավ ենք դնում, բայց Ստեփանյանովա, որ չեմ ճանաչում։ Ապեր։ Ապեր միշտ ռումերից փայլելա։ Ինպես, հա։ Այսօր ես գորիատ եմ մտնում երկու հատ ֆարաոն գիժելում նքիլ չատինգը պրոստ նայի վայելի։ Ինչ սաստավից է ֆարաոն։ Когда зима все, а вот до орва до нас чорсат фарон от не хайкакан там. Алло. Алло. Эй, синч храшка, синч храшка. Храшка, да. Ого, мэк, мэк петка, мэк вэсэ мэк харайнк. Бариф. Есу ду? Проблем чка, сранից հետո, ուրեմն, իրար հետ խաղում ենք մեկ վսը մեկ, հետո թակավորի հետ եմ խաղում մեկ վսը մեկ. Հետո էլի. Проблем чка. Окей. Լսեցի, ռեսպեկտ, մեկ վսը մեկի կբացես, կանչես Pink-ին, մի հատ խաղանք Pink-ի դեմ, հետո էլ խաղանք թագավորի դեմ, թագավորն ապրած կենա։ Այո, այո։ Ես մասսա, քե գնա դի։ Մերնեմ ձեզ։ Դե չկորես, կարաս մնաս օբշից ստեղ։ Դյա։ Բրատվան մնացել է զոնայից դուրս, ընդիցում է ԱՊԿ։ Հա։ Ով համայն վերես մեր մոտ։ Վերեց չխնայեց։ Համջան մենակ վերև հելի էլի։ Life for all-ն մտի։ Իգոր։ Ինոք բար գոր։ Ինչ մոմենտ։ Իգորը չնակվեց։ Ա, գորը նոտեց։ Ադմիրալ հի։ Ապեր չի բուժվի այդ տղեն։ Ապեր չի բուժվի այդ տղեն, ի՞նչ եք անում, ի՞նչ պետք է անես։ Բենտով տանի։ Աչները մարդ կա, կարելա աշխատի սպեից։ Գորը գրանատակցում է։ Հով համոն հելա վերը։ Եպես բանայեմ։ Արմյա զաժի մոր աղպոր պես բրատնը պագին են սիրում կպագիստը։ Համոն հել է կավ, համոջան բարև։ Այդ գրանատով նոտին։ Ասենք ստեղ են տղեկը։ Ասենք շատ է զոնան հետ հետում, շատ շատ զոնան գնաց, շատ շատ գնաց։ Ումն այս որ լավ լինի։ Հերոին նայ 7 կիլա։ Դե հերոին նայել ինչ, պետք է կռի վեթան, մոտիկ էթան իրար որ նայեմ, ապեր սա հերո։ Մեկա հիմա սա հերո են։ Ասենք բայց տղեկ հետում են ուղի հերոյի վրա են, էլի խոսում։ Հենց է տալը։ Խոսք ուղի հերոյի վրա են հետում։ Ու 12 համար է։ Աստա վայթում։ Ա, ու 12 համարն են էլ են հետում։ Որը իրար են էս ահակնելու կողից։ 12-ներին կարելի է նայել, որտեվ հետևից են, ու տեսել են փակ։ Որը ջոգում ես, նա երկու աստաով վեթում են նույն տեղը։ Տեսան։ Դսս։ Ոնդե մի հատ էս աստավ կա ոնց որ։
տեղտեղ է կապ խոտով մտան հետևով կրիկ չանելու համար։ Շատ լավա, շատ լավա հրոն, որտից որտեն նոկեց խոսքի։ Ապեր հրոն մենակ չէ, ապեր հրոն մենակ էր, հետ ուրիշ մարդ կար պրոստը, ինքը իրան փագեց, ջոգիր, իրա երկուսով չէին, հիմա տղեք է երկուսով, լավ գրանատա, շատ լավ գրանատա, բայց մեջ եմ ուներել էին գրանատա, որո այս իչ լավն էր, թավ ինք իրան դանոգ էց, հագի հերոին, Ստեպանյան, շատ լավ, ուտեքի, բախ, ավեմով, գորը իրա կիլ չատ ավեմով, որը սարև լստեն այն, ասենք շան ոտ ըլնեմ, վայ, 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 ես ում բեյբի նայեք է, բեյբի ճան պրիվետ մերնեմ կեզ, ոնց ես հարազատ, մենակ 99-ները չի ժողոր, հեցըներն են, հեցը, բրո ու 99-ները, ախ, հետևից, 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 ագրեսորն ու հեցը, լեր, արա լիզարդ է ես կոմից է կավարա, արա ես լիզարդն էլ ահավոր խաղմ ախպեր, լիզարդն էլ ահավոր ուժեղ խաղմ ախպեր, լավ հարազատ, լավ հարազատ ճան, շատ լավ, բեյբի ճան, եմ կաշկով, ասենք դու պետք կա ռաշ չան էիր հիմա, ռաշ ան էիր հիմա, ես ռաշ կամ էիր, շատ լավ ա, Ստեպանյանի սանին, երկու օքի 99-ներից ա սախոս հիմա, երկու օքի հեցըներից ա սախոս, բայց տարբեր կամանդներին, 21-երը տունը վեկալ են, շատ լավա, ուստեղ ագրեսորն ու լիզարդը տեղափոխվում են, բայց տենանք, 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 տեղափոխվում են առաջ ու 21 համարը ստեղ 12 համարը շատ վատ դրության մեջ են գնելու, եթե հիմա տղեկը հասնեն ես կոմ, շատ գնացին, բայց քան շատ գնացին, տղեկը գնացին զոնա, տղեկը գնացին զոնա, շատ լավա, հիմա խոսքի ագրեսորն ու լիզարդը իմ կարծիքով ութանասում շատ սխալար, գնացին առաջ, հետ կասե 70%-ով թոպ մեկ անել, պրոստը հիմա գնացին լովին սկոտ, լովը հիմա կարողա ինքը դաժը կարանա, երկուսին էլ պագի, չէ, արդեն էվեկտ նյաժի դունեցքին անցավ, բարև ծաղիկ ճան, բարև հարազատ, գրաբավիքով սպասում ա, ասերկուսները լավ հելան վրան հետևից մտան զոնախ, ոսկ իստեղ մնում են տղերկը, առանց տրանսպրտ, հեմն տրանսպրտ նեկավ, շատ լավա, երկուակ դրոպ կար փոխներ, ասեք կարայի մետ ապով վրոնիքները ավնավի ճանեի, որո իսի շխպել հիմա որելու են, տենակ, տենակ, շարժում են, ուր գնացիք, ուր գնացիք, խի թողի, աստուպին կպատրովի դակ, ալյա տեղափոխվել ստեղ, լիզարդին այլ,
Lizard granata եք է, Lizard. Շատ լավն ես, Lizard. Ու հիմա Ռաշա պետք ավեմով լորդինան մի անգամից նոկում. Մի անգամից դաբիտում ա, չի նոկում, ու վսյո, փագեցին. Փագեցին, ստեղ ստեղ մնացին. Հեցը Lizard-ը, ագրեսորը, 99 ադմիրալը, 99 կիլը, մեկ էլ Բրոդավն ու հեցը ամը Ստեփանյանը միշելով Բրոդավ, հա Գորս ամը Ստեփանյան, մեկ էլ ադմիրալ, շատ ճիշտ է, շատ ճիշտ է, այո, այո, ապա, ապա Տղեկոպշից տունը վերցրել են ու երկու կոմից հիմա շատ շատ լավ դիրքեր բրո բրոնխի չի խփում բրո դավո կայնացա դավո կայնացա խփի դավ ասենք դավոնխի չէր խփում չի տեսնում ասենք դավ դավ եսկոմ արի կայնացա Lizard-ը շատ բաց ասենք ագրեսորը մնաց մենակ ու գրանատ շատ ճիշտ գրանատ շատ ճիշտ գրանատ GG GG 99 kill GG Admiral GG Brodav GG Ամը Ստեփանյան ինչ ասեմ ոսկի 16 kill-ը top 1 այստեղ չենք մոռանում շատ լավ խաղը Lizard-ի շատ լավ խաղը ագրեսորի չենք մոռանում սեղմել լայքի կոճակը Չենք մորանում բաժանորդագրվել։ Դա չի տեղես խնդա, չի։ Լավ եմ ասում։ Ինչ լավ եմ ասում։ Յորդ, քանի բաժանորդ ավելացանք որ։ Ոսկի ասենք 2112 ավել, լավ է, 2100-ից։ Ռեսպեկտս մի հատ մեռնեմ աղբորս, ռում բացի ինձ ու փինկին, կանչի մի հատ փինկի հետ մեկ վսում եք խամ։ Տենամ ասում եք կկրեմ քեզ։ Տենամ ճիշտ ասում։ Ամս էլի հելի լա, ամջան, ռեսպեկտս բացիր, դու մերն եմ աղբորս, բրիվիտ, բրիվիտ, նավեք, դու լավ ես ջիկեր, ուրեմն, ավոյի աղբեր, պինկի ուր ես, Pinky. Հով Pinky-ն քեզ կկրի։ Դա այնքան ասում էր, հա կկրե։ Դե ախպեր ես բոտ եմ, ի՞նչ եք ուզում, ախպեր, ի՞նչ եք ուզում ասում։ Մարդ ուզում ա կրի, ես է ասում եմ արի կրի։ Համոյ դեմ խաղացած կաց։ Չէ ոնց է։ Ով ես։ Չէ հա չեմ հիշում հա ոնց է հա ես էլ չեմ հիշում ես էլ չեմ հիշում ովս բարի գուն բարի գուն մերն եմ աղբորս արա ես ի լավ խաղ ցույց տվիկ հա չէ յա լրիվ դզիկ ընկեր մա բանն էլ էլի այդին կուղարկես արա աղբեր ես ի՞նչ ան աստրոկեքս գար ես արա որս արև Արամ գրասավչիկը Արամն է, արամն է Սեբաստյան նա Հե? Սեբաստյան նա ասում եմ Ինչա? Սեբաստյան նա, արամը Հա գիտեմ ընգեր, գիտեմ, ջոգի Պրոստո են որը պասում են իրան է իմ անգալի The blue team has scored for the first time! Մոտիկը թողած հեռուն էինք մանգալիս Ձեպեք ինձ մանեք է Հալա ոչ մետ ոնգեր Հով չմորնաս էլի բրատ այդի Հա ջիկյար Համել ենք է այդ ով է այդ Ստեփանյան ընգեր աստ ուրիշ տեղալ բանը Ո՞տ է կարանք նայնք Ինչա հա բանը
Ես հեսա սիլկեն քեզի գցեմ, բայց կարաս գրես, յա վրետնայա, մենակ ինքնա։ Ապե սիլկեն գցես էլի մի անգամ, ասամ այդին համ սիլկեն։ Ջոգի նատուրի պերեստրելյա ճարեց։ Իմ արեք պերեստրելյա ճարեց։ Այդ ինքն է իր ակաունտով կամ։ Ով, ինքին։ Ինքին։ Հա։ Enemy down. Cover me. Nice shot. Reloading. Ոխի ես ուրիշ կանալով սթրիմ անում։ Դե մեր վրետնայան էր։ Երեք փոքր ես դրա։ Արած, ո՞նց պատրոնները, ես գիտեմ խփել եմ հորս արև պերեզարյատկա եմ արել, հետ տուր, այդ պահը նայի, ես գիտեմ խփել եմ, սխում եմ էրը, որ պերեզարյատկա անեմ. Մեկա քիլ է իրան նանգել. Expired! Ով ինչքան է սպարկում դու. Գալի բանկել։ Նո, դես չեմ կարող այդ քուն պարկեմ։ Enemy down. Այսի վատ բանա մոդեր չեղնել իմ արև։ Արմենիան կլիկ մի հատ սկուժանին բլոկելի։ Համ, բայց համ, ուզար չէ։ Killing spree for the blue team! Չյան լալա։ Ով ստեգ էլ մեկա ձյանին չես հասնի։ Reloading! Ադին ադին է խաղում։ Հա։ GG Pinky, Pinky them. Mhm. Hello. GG Pinky. Nice shot. Հով դե գղեր գես էլի ինգեր։ Ավեցի, մեր դելի եմ կմատում։ Target down! Cover me! The match is over, and the blue team is in the lead. Reloading! Պատրոններ հերիք չի անում, սրա մեջ պետք է պատրոն դնեմ. Clear! Cover me! Ով է սորել է երորդ թրումից աղջկեքի համարդումը։ Չէ, չէ։ Reloading!
Any cool account you wanna kill, nah? Shot and GG Pinky cheater hobo. Shot on injustice ki gure ni ma. Որո էս իշ լավներ դզեց ես պահը, բայց պինկի ներո Կներ ես կուր Ինչ բան ես ասում Դաղալ մեռնում ես Դաղալ մեռնում ես ասեք իչ կարաբին Բողոքվում է որ կարաբինով եմ խաղում Ժողովուրդ բողոքվեց որ կարաբինով եմ խաղում Ավտոմատի դեմ կարաբին ես խաղում բա Ինքը իր առավելի ճղը շատ է Ինչը Գլե ինչ քեզ բողոքվում բայց Իմ կարաբինս միշոտ չի անում իմ կարաբինս մենակ գլխից է միշոտ անում Իհա, բարև Մեկ տես բան եք պայմանավորվի Իմեք Իկն է կասի կրելա, ամարը ասում է քեզ Հով մի ատե իմ դեմը խաղայելի լավելի GG Pinky GG Pinky Chasing speed and gunning I'll be
Ով քանի ռում ես բացել? GG Pinky ժողովուրդ. Ահա. Ա, ով պեվով պետք է խաղար հետս էլ մի րոպե։ Մեկը Pinky, մեկն է թակավորը։ Թակավորին կանչի էլի։ Ինձ է մոդերտու էլի ով։ Ով ասում էսօր քանի ես ռում։ Ահա, լավ, այդին քիչ տեղ, բանը հաջորդին նոր թակավոր։ Այսօր շատ եմ բաց։ Այո, շանտեղ չի դնում։ Ահա, ախպեր։ Ասա։ Ես եմ սրիկա։ Քանի է ռում ես բացել։ Առաջինն էս, երկրորդն անա։ Ռեսպեկտ ես բանը դա։ Քանի։ 157։ Հետ այսա երկրորդը բացում։ Բայց մոդեր չեմ։ Նա։ Բայց ես իմի մորասիկ որի մեջի։ Էնա ռեսպեկտը գցելա ժողովուրդ 7299989 7299989 7299989 ինչ մի անգամ իս թիմը դզին Հով հետո մի հատ տղա կար կլանա ուզում գա բան անենք խոսանք հետը Մի ռոպե ես գորնը գտնեմ Ես եմ մեկա Եկել ես ախպեր 7-ինը լսում ես բրատ Սպասի ինգեր սպասի սենց ես ասում սաղտը լսեն ինգեր Հա կլսեն արդեն շատ մարդ չի 7-ինը Բաբը շուտ արա մենակ 7-2 9-9-9-8-9 Չէ 7-9 չէ 7-2 999 Հա 999 հետո 8-9 Հետո Սո էլ ինչ 5-ը թիվ ենք էս Ապեր 7-2 9-9-9 Հա 8-9 8-9 Այդ վերջի 8-9 չեմ լսել Ձյոդը Ժողովուրդ ոչ մեկը չմտնի 15 15 գորո ենք են մտնում Ժողովուրդ ոչ մեկը չմտնի 15 մտեք գոր Օքեյ Ես ամտեք 15 թիմ Հրաշք մարդ նատուրի Ես քո ցավը տանեմ Հետով Հալա մի աման չսրու դեհով Քրիսոն քեզ Օրինչ եմ ասում ամո Ապե մեկը մտել է 10 15 մի մտեք, էլի ախպերական ժողովուրդ 15 մի մտեք, մեռնեմ ձեզ Ապե նա նույն կլանից են թող մեկ կամաչ կամ ձախ կնա Մեկն ու մեկը կամաչ կամ ձախ եղեք տղեք Ես տոշնյա, տոշնյա, 7-ը, 7-ը, տոշնյա 7-ը դեք Լորնայի ես եմ կեզ գցելու հիշի 7 մտեք, ժողովուրդ, օա որ, ում ում պտի կանչես գորս Ասեմ ոչ մեկ չմտնեմ բաց կուզասալի Ձերոնք են? Ինգեն Ինձ մայրամնա Ռազ դավոն է Սյո ճոգատա, մայրամ Ռազ դավոն Ստեպանյանը սուրա Իմ մոտ ավով, սանում Երկողք Հեցների ձերկողք, որի չուր ես? Տիկո իչը չի, իչը 20 տիկո Ինգում եմ Գոզոնտի մա ձերն էլ հորես արեք գոզոնտի Որիչ լիզարդ ագրեսոր ռեսպեկտ Մի հավաչ հասնում ես Ապեր եթե դու կեսի թոպ չեք վեգալ է Գյուլ է Բայթե տիկո իչ 24 տեղը փոխի էլի ապրես ախպերես Տիկո Տիկս իչի 20 Տիկ Իչի 20 մեռնեմ ախպորես Ձև չկաս երանգելա պիտի տոպը վերցեմ Ինչ է ռանգել, ախպեր դիր սանուկ, ախպեր Չէ, ախպորպես է ռանգել, մի հատիկ է ռանգել խաղան Հողմ է ռանգել Հով մեր սիլկեն էլ ուղարկ էլ ինգեր Եսա հենց իմա կցեմ վրերի սիլկեն Բանով, դիսկորդով կցեմ գորս Չէ, վացապով Ծացա, մերնեմ ախպորը
Որ այս ինչ գժոտ երկեր է խոսքի։ Անե ինչ լավ անուն եմ ուղարկում քեզ։ One shot kill. Այդ քեզ ես ուզում դնես։ Ես իմ ենք էր կաղը փոխեմ, հելի տենանք։ Ամի փոխինգի կես աղորպս կիլի դեն։ Բայց գոր, հենց է տայ մի փոխի, ապեր սաղ կեզի տենց կիլեն, բրատ։ Բայց գազան մի կանգեր, one shot kill։ 20-ի առաջինը ով ա որ Venom։ Եսին։ Բարամ, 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 բարամ։ Բայց սիրուն ա գոր։ Հաճը։ Գորը սիրուն ա, բան ա, բայց քոնը ավելի սիրուն ա։ Բայց հենա համել հիշտ չէ, որ այս որին չենք խոսում, որ քիլը հիշտ չվողա, չէ կուան շոտ քիլ վապսը չէ հիշտ չէ։ Հա, քիլը 100% կոնը ավելի սիրունը, որ 100%։ Հիշտ չվողա անգեր, էտի հա տակի տակի է, քիլը էտի հիշտ չվողա։ Եսնց կայվո տա թոպ է չէ։ Միլիոն տոկոս։ Որ այս ինչ գժանով երկեր եմ գտե, որ այս ո՞նց է։ Անգեր 3 հատ ID ունեմ, պետք է մի ձև օգտագործեմ։ Գոր Ապեր Emius account-ից մեջ 12 հատ ունեցել եմ, 12 հատ։ Ես ունեմ Crystal Nova։ Sportkit։ 12 հատ ID ես ունեցել եմ։ Օրը սրեվ 12 հատ ID քարտիճկա եմ։ Galaxy-ը էլ հավքում։ Ապեր դե ինչ վեգալ էլի account-ից բացել էի Prem Plus Plus առած ա եղե մեջը։ Ճոգմես ամեն շաբաթ ամեն ամիս իջելա։ Ամեն ամիս։ Հա, ամեն ամիս իջելա։ Խոսքի չեմ օգտագործի ճոգ։ Ամիսը մի հատ կարաս փոխես անգեր։ Հա դի կարայի փոխեի ախպեր, այդ account-ըս մի շաբաթվա մեջ 8 հատ փոխիմ ախպերնիկ։ Տվիմ ուրիշի մեջ եղած ID քարտիճկա կը քիչ միշտ արես դաժե վերջում էլ ախպեր։ Բանը առելա քարտիճկա որ փոխի խոսքի։ Ճոգմես կո։ Այն օրը մտա ոչ հիմա աղջիկա բան անգեր պրոֆիլ, արա նայեմ top 8 top 3-ն եմ անգեր իրա մոտ։ Որոշում լով էսի ովա։ Դրուգ եմ տալիս վեկալում է, ուտը ծուզում եմ այդ հարցեմ ում ակաունտ, նեղ եմ եկ էլ մտնում եմ չատի իմ ուքո խոսակցությունն անգետ։ Ես իրեմ ույզ այդ նեղ է։ Հա, հենց էտ ակաունտը սազիս։ Հենց էտ ակաունտը սրելի, որ մեջ է։ Հետո ջոգի Էտո ո՞վ որ top 3-ի մեջ եմ ու չեմ ճանաչում, հա։ Այլի խոսք են էլի 30 հատ։ Ապե գազան խաղացող է գոր։ Գազան խաղացող է։ Թե կարանաս տանես քո կլան, նատուրի չես փոշմանի։ Գազան խաղացող է։ Ես տանեմ։ Հա։ Դե որ կարանաս համոզես, դե դու պետք է առաջարկես ինքը։ Հա, որ առաջարկես, ապե նատուրի խոսքի ինքը դժվար է լինի իր կլանից, բայց որ կարանաս, ապե ասեմ Մացի որ ասնամնոյ սաստավի խաղացողի տեղայ։ Եթե չի մնացը, էլ ինչ 99 մասին կարող խոսք լինի։ Դե չէ, ապեր, չես, չես կարող ես որը։ Ու հացը իրա պատճառներն ուներ, հելա ախպեր, ճոգում ես։ Ահ։ Գոր ուր ես դրնում։ Ի՞նչ արի։ Օրի, ասում եմ գոր ուր ես դրնում։ Հոբաց, ոս։ Արամ ավելի։ Արամ, արցնում եմ գորուր ես դեռնեմ։ Լուր ես, լարի գորուր։ Բրեն ջապարես։ Բարև ախպեր ես։ Արմ սոլդատ, բարև ախպեր ես։ Սոլդերս։ Գորուր ես։ Ուր եմ գրե ռանգել։ Չես չնտանա։ Ասում եմ մտելա նայ մտեսել ասում եմ վրեջ ջան բարև կողից մեկ գրել է Արամ ովնա մեր ովնա նորմալ է տղեկ ջան ոչինչ տենց էլ է եղել
Ara ce gidem bune în timp pare. Oski 5-ը գազան թիմա։ Oski 7-ը գազան թիմա։ Ով ես է ձենը սան չտեմ իք չտուք միաս։ Ora 12-ները 99-ներն են դեռ։ Ասալան չէ բայց։ Զննները 14։ Իսիշ գազան, ովները 16։ Ora իսիշ քան են դզվեցին։ Վախ հորս արա։ Tasni nere hetsner nen khoski lri full sastav Afnern elen ste Afnerits e sastav ka Chicho kotor mokhte Kha Ես ինչ ասում եմ, հայ դու։ Ու տենանք, ստեղ մի անգամից 20-ների հետ էլի սաստավիճ, 99-ներին ընդեղ նոկ են տալիս, ասալային են նոկում, ագրեսորին են նոկում, 99-ը թակավորին են նոկում, 99-ների ոնց որ փակին թակավորին դաբիտում են մի անգամից, Ու նայենք ստեղ Թագույտի կոտի նոկում են Ջեքսոն, հա? Ջոկտի կոն այդ մա առաջ Սաղ շատ դժվարա, Թագույի պետք կգա ստեղ օգնի օրենքով ստեղ Համոյի վրեն կյանք չկա, նոկում է Համոյին տիկոն Բարձրանում է վերև Արենին ենք նայում, Արենի վրեն էլ ընդհանրապես կյանք չկա, ոչ մի գրամ կյանք չկա Ստեփանյանը, ասես Ստեփանյանը կարա լիքը բան անի, լիքը բան փոխի։ Ստեփանյանը գալիս առաջ նոկում է Թագուհուն, Թագուհուն անոկում գնում առաջ դեպի Տիկոին։ Տենանք։ Հեծ Ստեփանյան, հեծ Տիկո Ստեփանյան, շատ լավ, GG Ստեփանյան։ GG Ստեփանյան, բրգեց Ստեփանյանը կարելի ասել, մի հատ պատերա տվեցին, բայց թե բրգեց։ Բրգեց հծները, վսը հծների, հծները կրեցին։ Եղափոխվենք ստեղին այս մյուս 99-ներին 99-ը կրիստալ 99-ը կրիստալ կրիստալը մնացել է մենակ 3-3-ին նոկել են թակավորին կանեկին փակել են միակամից կրիստալը մենակ ու ինքնորոմ առանձենք ընդհանրապես առանձենք մի հատ ձեռը սկավարոտ գայան դիտում աս սկավարոտով այտենց ոչ մի բան չես կարող անես ստեղ ու տեղափոխվենք Դիանելային նայենք 9-ը կամադից մի օկուն օկել են տարել են արդեն Դիանելան երկու քիլ ունի։ Դիանելային ենք նայում։ Դիան ջան, քեզ տենանք։ Հետևդ են Դիան, հետևդ են Դիան, հետևդ են։ Այսի ոնց որ GG-ա գրանատով անում Դիանը։ Շատ քիչ էր գնացել։ Դիանըս հետևդ են, մեռնեմ քեզ։ Զգուշեղի, շատ զգուշեղի հարազատ։ Քաոս բրոնա ստեղ, քաոս վ բրոնա ստեղ, ճիշտ ասած, քանել հեշտ։ Չիլնի, բայց թե Դիանը կարա տենա ստեղ։ Չկրակես, չկար կրակ։ Մենակ չսխալվես Զյան, մենակ չսխալվես պայի դիրքը։ Պայի պոզիցիա նայի կողքից չնոկ են մենակ։ Ստեղ հցը ռեսպեկտը մենակ ալերի մնաց է, հա։ Հցը ռեսպեկտին կալյան էլ, հցներից էլ ռեսպեկտն է մենակ, նայ շատ անսպասելի, որ խոսքի Սեբաստյան, այսինքն Օրիչը Լիզարդը մեկի ագրեսորին փակել են, մնացել է մենակ հեծը ռեսպեկտը, ընդ որում դրաբաշով ու ուզիով, տենանք ստեղ, գրանատը գալիս է, ու հիմա ինձիցվում է ռաշ պետք կալնի 11 համարների կոմից, ասենք դրաբաշը ինքը տենում է, դրաբավիկը տեսել է, այ հիմա խելացի կլներ գրանատ գցել է. Շատ ափսոս ափներից բագին ապը սլապ սլիփ Այդա Դիանելային նայել եմ շատ ափսոս Դիանելային նոկեցին այստեղ տղեկը պետքա գան օրենքով հանելու շատ լավ է հիմա կհանեն հանգիստ ապը սլիփ հիմա կտենանք
Ova. Շատ լավներ. Շատ լավներ. Էսի GG գրանատեր. Դե չէ. Շատ լավն էս, բրոյն ապսոս, բրոյն անին. Կարելի ասել 9 համարները կամած վերցնում են աչինքին. Ջոր չատին ներող եղեք չեմ հետևում. Աֆը կայֆ, աֆը սոր, տենանք տղեքին, աֆը սոր տոր ուշից, սորդին կարել է այստեղ չերես վերև հելնել, մի ձև սորդին հանել, այստեղից մի չեն հելնել, վերև չեն հելնել, գոր ընդեղ համոյին ախպում, Ուր են եկի հասել, որ տղեք է, որ Ուր նախ, Փագին Փագին ձեզ? Ուր տեղ էին, որ իրանք Սկուլ Ադե, ուր եմ Փագել եմ սյա պրծաղել է Սկուլ մի կաման Մեզ է հերվից երկու հոգիղպին դաբիտին, մի անգամից մեր երկու հոգուն Ուշադիր չէ ես ստեղ Տեղել է հետաքրքիրը, պասիվ խաղա հետում, ոպշից, պասիվ չէ ասի, զգուշ խաղա հետում, 3 կամանդների կոմից էլ, 4 կամանդների կոմից էլ, ես ավելի ճիշտ կլնի ասես, ասենք ամեն մեկը միտում վերցրել են, կոպիտ ասաս, համար չեն անում, ուստեր շատ լավա մի անգամից սորդը սլեպը խպում ու դաբիտում ա, դաբիտի կարիք ես կասեց տեղ չկար, բայց թե նոգ, ձյանելանը գալի առաջ, ձյանելային էլ են նոգում, ու պագեց, շատ լավեր չէ դաբիտես չնայած, Արա այս ինչ կատարվա վարա իմ արև Ավները մնացին էրկոքով է ինչ նայաց Հով ասի որ միատ տղակա ուզմակը լանգա Ակ ադեն է նայլ է Հանոր նայա ակաունտ է Նորմալ Ես սիզոն 4-ը սանալից առաջվա սիզոնները սաղ 3-ից ավել 3-3, 3-4, 3-5 Հայի խաղից Մի շատ էլի մի 3-4-ը խաղից Համոներն էլ են ոնց որ գնալով շատ անում Հով մանչին կցից է մեր մոտել է Մանչը ստես Ուխ Տվին անդազը հանարին Աչինքի Շատ ապսոս Շատ ապսոս, իստեղ շանսերը շատ չէ կարել ասել
ասենք ասենք 7-երն են գալի մոտիկ։ Ռորաս դրպ, այ դա ռազոն ասթե։ Այ, երեքվա տղենա ժողովուրդ, որոնցի իջել ենք լիվիկ, առանց զենք վազում էր, չխփեցի, գնաց զենքը վեգալեց, գնացի մոտիկ, դրա բաշով խփեց ու միանգամից դաբիտեց։ Չոտկիա, չէ՞։ Ուֆ, բրոդավ, վնասի նոկումա կարյակով միանգամից։ Հետևից գորնա օգնում։ Ձախից, ձախից ռազ, ռազ ձախը, ռազ լրի բաց էս ռազ։ Շատ ափսոս։ Շատ ափսոս, ու նորից բարձանում ավելի մայ, մի անգամից դավոյին էլ կարա հանի, մի անգամից դավոյին էլ կարա հանի, շատ ափսոս, շատ ափսոս։ Տաբիտ նյան, կամից գորին էլ ընտեղին են նոգում, մնում ամ մենակ 59 MRS-ը, MRS։ Հետևներիս 16 համարներն է, գալիս է շատ շանս, շատ լավ շանսը, ապսոս գրանատ, չէ, նորմալա, այս դիրքով հանի, գրանատ չի վնասի, շատ լավ ասեն, ու կողքից արդեն մտավ ապսոսը, Alex 6 kill ունի, իստե 5 kill ավները 7 kill ունեն, 21 կամանդի։ Սվերկ իստեսնինի շատ kill անողներ չեմ տենում։ Հավորակը ունի 5 kill, 8 kill ունի իստեր Cosmon։ Այդ տղեն է հոպ, այդ Cosmon-ը։ Ինքն է ասում կլանի վրով։ Համո, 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 համո։ Դյանային հանգարս բլոկ չանեք ժողովուրդ, Դյանա Սաֆարյանին հանգարս բլոկ չանեք։ Համը կո է տա։ Ով։ Դյանա Սաֆարյանը։ Ասեցի էլ բլոկ մի արեք ժողովուրդ։ Նոտ։ Ինձ գոնե մոդեր տվար հով։ Չէ, ախպեր, դեվ ոնց տամ, ախպեր, էսա հանել եմ, սաղը հանել եմ, էսա հելել եմ։ Ինձի չհանասի է։ Ադյան։ Չասում։ Սյովդյան օրիչը մեկ լսը մեկ ախաղումով, ուզում օրիչի դեմ մեկ լսը մեկ խաղա։ Համո դու ուզում ես։ Ես։ Կրողին խոստանում ենք միած պիտակ նիվը։ Կրողին։
Aha, ascăța, voci. Mergi Diana. Diana Safariană, mergi Diana. Perfect, ce pe loc ce am aici. Tu azi schine de zâmă pe tinte. Zero. Păi schideți ce? Ori amen ca arăș și mă tu meri. Ha. Ես եմ ոնց որ վեշերը տավակած միտեղ գնալուց եմ ասում։ Ոնց ամեն տեղ չի մտնում։ Լյուբոյ գարաժ չի մտնում էլի։ Լյուբոյ գարաժ չի մտնում։ Իմ ու ազա լավնա։ Բայց գիտես որ սրա վրա են հելնում պարկում ես չես երևում։ Հա։ Իմը 16 սեզոնին նա։ Իմինիս լավ է չի։ Քու account-ը ինը թե բանի ծեբի։ Կորո։ Լոտակ, տնանք ով էր ուզում եք, վստում եք խաղար։ Բղեք դյան, եթե ուզում եք, այդ ինք ձեք չատ, ես կմտնեմ մեզ սիրով։ Ողջույն, բարի երեկո։ Ես հունված եմ ինձ բտտոք արեցին։ Ոյ մամա, կտո է դա։ Բայդյաննա, բայդյան դավեց։ Նա Normal, ale țian, țian. Păi, de ce e țian, e vreo azi, mă? Hai, tare, mă. Ha, ha. Ես հուզվացեմ, ինձ բլոկ են արել. Չեմ կարում գրեմ էլ. Ձյան ինչ էիր ասում։ Լսի եմ, որ այդե է, ուղարկեք լանի չատով։ Իկը ձյան համարյա 4 է, իրան նայեք։ Ով էր, որ ռան ինչ էր։ Լսի չեմ շումնիկը ինչ էր, նմյատ նայեք ուղարկել եմ այդին։ Լանի չատում, թե բան։ Ինձ տա է չատում։ Դուլ անունն ասա տենք ինչը։ Հաճստանը կավել է տեր։ Չգիտեմ նիկը, չեմ ուշմ ավելի ճիշտ։ Դու պոստը հայդին ես տես։ Չէ լսի, տես ամակը, անունն էլ Դավիթ էր։ Իրեք է հետանա։ Բայց նիկը չեմ ուշմ։ Չէ պեջ։ Չգիտեմ ես ես կովել։ Նու ինչիվո, ռաշտնավա։ Կյավ, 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 կյավ։ Ei cam. De ha un lav na ali hazar ce mai hava hava. Ster. Nu ce are, nici Tian, Tian nici ce să. Ani prom prom că ale ori cine. Ես տղենն է էլի հով որ ասում եմ։ Բայց մյա քես ցույց տու ախպերես։ Որը չի երբ ա նեղած, ժամ ա նեղած, ժամը չխելու։ Ասում եմ, եթե ինքը եկավ, համոները գնալով շատանում են։ Կոսկի մեր հարևանը չէ։ Հա լավ, ոնց որ շատ գողացինք։ Մաշինը կտարակի ես ամեն։ Չեմ սրացում, մատները կողից եք ման։ Ոս դեմից մերնել է ինչ ալբիտնի ա, որ դեմից չը մերնը սաղատ կետ հայելի։ Դրանք ցեն ճիշտ են ամ։ Ցենըս լսան է իրանք։ 8 ու 5 չի։ Ուրար։ Որո՞ն էս իշլավեր է։
Եկին այն շխելացի ավտոն կողները դրած մինչ է վերջ կողները Հով ընդե երկուատ կամանդա ընդե են տների մեջ երկու կամանդա Որը երկու սերկու խաղակ Տենգը ինչ ասկանդա Հարա գիտես ինչ իշա Հարա գիտեք ինչ իշա տղեք Naturii Baci este bine ca ticiunei Dar ce stau te-n zbana gre? A, te-n zbana gre, ati orice ești văzut Capone în helele 444 țeu Ce? Nu ia mă, te spui mă, ta mă Te-l mergi că la ne-n gază, în tăperițov ca mea, că te-ai chichești cu văsări cu fană Cam? Եսա բանին վեկալ Թե հետ կան գազան պետ չի Կոսմո Հա կոսմո Համոն ստեղ դու մարդես ման գալիս Համոն ստեղ դու մարդես ման Ձյան գալիս ես Բոտը չի նուս ծրիստավ գամ Դե վսյա Հոմը ձեզնի ծեղ պեր Ոնց որ գիրում են տիկտոգում Հոմը ձեզնից կրել եմ եզնից Այսինքը մեզնի շել է որուչենցից Բան արեք, կոսմոյի հետ խաղացեք, լսում ես որիչ Կոսմոյի հետ խաղացեք, ակրաս կնայաց հետ խաղացեք Կան չեմ մոր որիչ Ձանջան ոչ ինչ չեմ էրնը կան Ներվա Վայ հա գայան կապ տեղը կրվեինք Ներվա Արի ես ես աղջկա պազիցիվություն իչկան եմ Երավ ձյան դու ինձ ինձ չներանաս Վրնել է ում է դեն ասի կարխա մերքով սերկուս ենք համ մի իրեկ անգամ գրանատով գնտուցրիմ Քեզի նոր տպան արի բլոկ արի ձյան Հայ չեմ կարը միջև հիմա գրեմ Կարաս կարաս Հա կարման Ախր Կոսմոն խաղի մեջ չէ հո Բայց այսնում մեջ նա, ա ուրեմ արբում ձեր նրանկամ ձեր նրան Ինստացում աս Չէ Արա այդ տղու հետ նոր եմ ձեր խոսախ կյանքի բանը չէ վերցնել Առողջության Կոր մամա քույրը Լավ ես մտածել, հաստատ ուզում ես գամ Մանչ գամ Չէ լավ սպասի մի քիչ եմ մտածեմ էլի, կարող ես վստահ չեմ, որ ուզում եմ կաստա չեմ Ես մտածեցի կարաս կաս Քո համար էի ասում Չէ բրդ մենք չունենք Ես ես սեպական կարդություն եմ Բախվեր բայց դու ունեք Մեր ռում ունեցող ռեսպեկտ նա ռեսպեկտ է պիեսա բանան Չիշտ է ռեսպեկտ դու այս տեղ ես Բայց իրոպ ես կավամ ենք բանան Աղջիքների համար բացեք ես մեկը Հա ձյան ես համ էր Բայց ժողորդ կարող ան լիսը արդեն ես լայվը վերջացնեք Հող GG Afe GG Afe 17 կիլով տղեկը թողնեք արեցին Այլ է ասել Նթը Ֆոլի Արդ Արդյոմ հա Արդյոմ Զնը արջին ուղակի 10 կիլ գազան ես դու Կոսմը հետաքի է 9 կիլ Հետաք չպրիր ինձի Կոսմո Ալեքս Կանիս Ով հետաք չկրեց Կոսմոն Մե Կոսմոն Չէ ով կակի Դե որ դու ասել ես Որ ասում ես կարգի պահասով ես Պատի չես վերցրի ասել ես չէ Հայով
տարիքներն էս չէ էլի որ խոսքի փոքր է խոսքի փոքր չէ էլի տարիքով է նորմալ նորմալ է նա տարիքան տղա է փոքրնի խելքով է 20 տարեկան է բայց ի՞նչ device-ը խաղում չէ այդ չեմ հարցրել էդի բանի հարցնեմ մանշետան Հո, ես մեր հերախոսա հո։ Դե բաբշեն հերախոսա։ Խոսամ հետո։ Այս սեզոն 430-ը կդեն։ Անցած սեզոն այս ասեմ։ Դե սեզոն սեզոնի վրա կդեն մարտու լյուբոյ մարտու բարձրանումը, որտեղ սեզոն սեզոնի վրա 388 խաղից 343 343 կդե 1331 բան։ Ու բիստո։ Nu se haide din asem Dunăis. Hai să încă câteva prosă câțe că l-am mea încă. Ies o secție mea, tu vă încă n-ai. Անգլանի զամեստի ծելա եղե, տոպ, տոպ այնչ հետ, կլանի զամեստի ծելա եղե։ Տոպը վրետին հին սաստանն է, կլանն է, չէ, վրետին է, կուտին է։ Ով թուլ կտոս միատ իրադեմ մեկոս, լսիր, թուլ կտոս միատ իրադեմ մեկոս մեկ խաղամ։ Հաղա Մերսի Կե կատեն դուրս է կավ խաղային կլասիկում Աղարը դեմ է դուրս է կավ Հումում նոր տեսան ունս կաղար Հումում է լավարդ Մի անգամից ծույս տվեց էլ իրան հենց առաջ Ինը գել մի անգամից Բանը, ռեսպեկտ ջան, մի հատ բան արա էլի, մեռնեմ աղբորս։ Մի հատ դեմ բացի։ Թագավորը ստեա։ Թագավորն Աբրացկենա։ Որտեղ ես։ Այո, թագավորը։ Ընտի խաղ։ Ռեսպեկտ ջան, մի հատ դեմ բացի, մեռնեմ աղբորս։ Ընձի ու թագավորին կանչի էլի, մի հատ թագավորի հետ 1v1 խաղ։ Հա, այսա մի հատ թագավորի հետ 1v1 խաղանք, ժողովուրդ, ցանկությամբ մի հատ ռում ենք բացում, ու լայվ ավարտենք։ Ես մի հատ կոսմոյդ եմ խաղամ գամբը։ Գնա։ Կգցած ձեր մոտ։ Ռեսպեկտը ստեղա, բայց։ Ալիզարդես Հով ջան, դեց կարամ կպնեմ ձեր հետ Հա, կպի աղբեր ես Բա, ոնց կարամ կպնեմ Դու կպի, ես քեզ կտեղափոխեմ մոտը Օքեյ Ռեսպեկտը սուր ես, մեռնեմ կյանքիդ Թագավոր նոր է Թագավոր Թագավոր Ահհ, ուկվ Ա, մերնեմ ձեզ Ենուվա Եկավ, ռեսպեկտն էլ եկավ Ռեսպեկտ ջան, մերնեմ կյանքիք մի հատ բան բացի, 1v1 բացի խաղամ թագավորի հետ Դրանից հետո հենց պրծնենք մի անգամից կարաս ռում բացես, սանուկ դնես Որ լայվը վերջացնենք
Դե վсё, ախպերես։ Մի անգամից ինձ կանչես մեկի թակավորին։ Թակավորը կա դրուկներիդ մեջ, ռեսպեկտ։ Ա, իդի ID-ն ընձի տուր, ես թակավորին կտամ ID-ն։ Հիմա ես նա բոլ գնում էր։ Թակավորս Instagram-ի դու շատ իրեղի, ես քեզի վրա Insta-ով ID կցեմ հեսա։ 1-1, հա? Հա, 1-1։ Ինձ են խաղանք։ Կալաշ։ Օքե, մի ժոպը դնեմ։ Իմս կալաշա, դու ուզում ես երկա խաղա, մերնեմ ախորը։ Ասենք իմս պրոստե կալաշն է առաջ գցած, սյո։ Ջոկը ծավ։ Հեսա, ռեսպեկտս ինքնա։ Դրուկ է նա կտա թակավոր, մի անգամից ընդունի, որ կարոնակ մի անգամից կանչեք իրար։ Բանը, բրոնի մրոնի կարաս վերցնես, մենակ չես կարա բան անես, գրանատից ես։ Եթե ուզում ես կարաս գրանատ է գցես, ասենք իմ համար տարբերություն չկա։ Չէ, ես չեմ խաղում։ Ժող էսը սրանից հետո, սրանից անմիջապես հետո, բան ալնելու, սանուկ ալնելու։ Ով։ Աջան։ Համոնգաս ենք հաղում, պրսնես զանգի խաբարալա։ Սավայ աղպեր ես։ Լավ բրատ։ Լիզարդն էլ ամեր հետ։ Team match, let's go! Team has scored for the first time. Cover me. Լավ, net շան տղալն է։ Ասենք ես քրիցել մտա, որ չջոգի։ Համեկով չմեռավ ախպեր, լավն է։ Ասենք ոչ չմեռավ։ Աբեր ոնց չի մերնում նատուրի։ Մենք ինչքան կապա տղավարի։ Ա, ձյանը սեղնելու է, սրանից հետո ռումա եղնելու մի անտան։ Ապեր
ոնց չի մեռնում, օրը սրե ոնց կարող է չմեռնի։ 100 տուրո նախպեր, ես չեմ ջոգում, արա։ Նիշքան կփախպեր, լայվը հետո նայ էլ, արա։ Իսկ ոնց չի մեռնում, ախպեր, քան կփնում ես։ Ապա չեմ ջոգում, ես կրակում եմ միջավրեն ուրոն չի հետու։ Ավա մեր աղբերը պլանշետա։ Ավա թակա, որը պլանշետա խաղում։ Ապա ստեն այը, որը սարել։ Ինձ ջոգում ես, ինքը ինձ ոնց է շուտ են ավել։ Ավոր է 3-ով 10 Քես գրում ա? Ա, պեր ասում եմ Տաղավարի չի լինում աղպեր Ոնց որ ինքնձնի չուտ են այրա Ասենք նատուրի ես ոնց որ իրան տենամ ինքնձի արդեն կրակելուց է Գյոգում ես? The match is over, and the red team is in the lead. Clear! Reloading! Killing spree for the blue team! Ապեր նատուրի ինքնձի շուտ ատենում, ես չեմ ձև չկա Հա մերնեմ կեզ նա ինքը ոնց կարող ասենց էլ լապել ինքը թռնում է նույն իրա թռած տրայեկտորիով կրակում եմ ինքը ինձի պերեստրիլյացիա արում նույն իրա թռած տրայեկտորիով կրակում եմ աղբեր օդի մեջ կոպիտ ասես բռնում եմ բայց ինքը չի մեռնում Ապեր ստեն այը, որը սար է խոսկի։ Սրանից հետո ձյան ջան։ Սրանից հետո հարազը։ Հով կարող է ինտերնել մի ադարդում է ձյան խաղարս, թե չէ։ Բոժվում, որ միջև է։
բան չունեմ ասելու, շատ լավ է, հա, բայց ա քեր բանը։ Ինգեր ձև, նայ խոսքի ես, հելում եմ որ կրակեմ, ինքը արդեն կպած անձի, ջոգում ես, ես հելում եմ որ կրակեմ, ինքը ինձի արդեն կպած ա, ջոգում ես, ոչ թե հելում եմ արդեն կպնում եմ, այլ միջև հելել ես արդեն ինքը ինձի կպել ա, ջոգում ես, ստեղ ոչ թե ping ա, ստեղ ոչ թե MS աղբեր, ստեղ զուտ աղբեր, device-ի առավելություն աղբեր, զուտ device-ի առավելություն աղբեր, ինչ է խամբորվում, չգիտեմ աղբեր, խոսքի ինքը, յոգում ես իրա գործողությունը ավելի շուտ է հասնում տեղ, քանց իմ գործողությունը, ուրեմն պլանշետը կամ iPad, խոսքի, որ live-ը նայես ընկեր, ես չոտքից տենում եմ իրա տեղը, հելում եմ առաջինը կրակելու, ինքը ինձի արդեն խփել ա, The red team leads with 30 seconds left. Ապեր նայ, օրը սրև նայ խոսքի։ Մտ էս պահը նայեք ընկեր, մտ նատուրի էս, ձև չկա ընկեր, իրանը device-ի առավելությունը։ Զուտ ես հելում եմ որ կրակեմ, ինքը արդեն խփել ա անձի ախպեր, արդեն կրակած ա վրեսեղ, ջոգում ես, ես մինչև ջոգում եմ որ ինքը ինձի տեսել ա, ես արդեն կյանքերիս կեսի շատը գնացած ա ախպեր, սյո պրծավ ժողով, լավներ ախպեր, շատ լավներ, բայց թե նու ձև չկա, այսի լրիվ device-ի առավելություն ախպեր, լրիվ 100%. Վրեդը նայեք է, ռեսպեկտս մի անգամից կանչի, մի անգամից քիչ չատ այդի, 40 հոգի ենք նավպս, հով ես թե մանչենց հետ եմ էլ իմ, հով ես մեկին չկաղվանամ կամ էտ էլ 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 բաչ աղպեր շատ լավներ, լսում ես ջիգար, ես Ալեքսին կանչեմ, որ կիկանեմ, մի ժողովուրդ, մի արեքել է ուրա Ալեքսը, լսում ես Ալեքսը, այ հիմա կլսես ես, լսում ես բրատ, ալը, աջը, ախպրես, շատ լավներ, ախպրես, բայց մի հատ հարց ունեմ, ինչ device-ով ես խաղում, Եթի որնը, ձերնը ինչա, հերախոսա, պլանշետը, այպատը, այպատ, ատնաշե, լավ էլի աղպել, ասեր շուտ այպատը չեի խաղա հետը, ասի չէ ժողովուրդ այպատը ձերը, որտև աղպել ջոգում ես, ես մինչև հելում եմ, իմ վրից արդեն ուրոնը հետում, զուտ քո պլանշետիտ հաշվին, ադե, բծ FPS-ը շատ վլը, ապես ստեղ ես էլ եմ ասում, լրիվ device-ի առավելությունը, լրիվ, լրիվ, խոսքի, դես յո, հելնենք աղպեր ես, բացել արդեն ռեսպեկտը, հելնենք ետանք, այդինք իչ չատ, հենա գցել ժողովուրդ, ձյանի կողը մի գնացեք, ձյան կամանդըտ գրի էլի, մերնեմ կեզ, կամանդըտ գրի, որ մոտ կողքըտ մարդ չմտնի հարազատ, բան արա ձյան, հծների հետ գնա, ես ասեմ ում, չես խաղում հարազատ, Սյանը այդի ատ հարացում, Սյանը այդի ատ
Ժողովուրդ 20 մի մտեք, էլի 20 մի մտեք, ժողովուրդ, ոչ մեկը 20 մի մտեք. Դյանի ծանոթներն են գալիս. Ռեսպեկտը կարաս կանչես, մերնեմ սրտիդ. Ռեսպեկտը Սամին կանչի, Տիկին կանչի, Դյանին կանչի, Սաուլին կանչի, Կլանի Սաղա դուրսն է, Սեբաստիանին կանչի. Խաղացին հոգում անչնու այդ տղեն. Ու այո 7-4-6-1-3-4-5 մի ռոպե 7-4-6-1-3-4-5 մի հատ եք անչի էլի ռեսպեկտ մի ամիտ դուս եկա ադե լավ էլի 7-4-6-1-3-4-5 մենոնք Ե Թազ աղջիկեր Ինձ ասի կանչ 11-ի երրորդ ժամ, որ խնդրեմ բրատս հել էլի Ռեսպեկտ դու էլ արի մեր կող 11-ի 3, աղպել ես տեղը տպոխի, հա մերնենք ես Ե Ա 7 Հով Աղպել ես Այդ տղեն ու մանչ խաղացին Ու ասեցի, ասեցի Ու պարտվեց Այդ տղեն Ահհ Ոնց հաշվով Երվեց 10 Ասմա տդմը չեմ կարամ խաղամ այդ տղեն Ադե տդմը ընդեղ պպզել պարկել հելնել տենց մոմենտներ կաղպել աչ ու ձախ անել Սիանըխ այդ տեղը մերավ փոխել ու ասես փոխը տարտել Այն ուտ է ասենք Դիանը հելնի Դիանը որն է, որ հով Մեր? Դիանը լան, չէ 18-4-ը Հրաշկս Աղպել ես ա Աղպել ես Կան այս որ իրա You think I'm someone to be saved, someone to clean up and tame. Oh, some things never change, never change. You think I would look pretty on your arm once you cover up. Esa kce moriches, ova kce zer mogot. Yes, hello. Որ մի հատ եք ցենք մեր մոտ Հանդո Բարձ ես Բարձ ես Ովա Ձյան 6-2 գնա Ձյան Քանի կարաս 6-2 գնա Ձյան Ձյան քանի կարաս 6-2 գնա Որ Ձյան Ձյանելլա հետ։ Ձյանելլա ջան, քանի կարաս 6-2 էլ չես կարա։ Ով հիմա կոսմոյին վեկալուս, թե չէ։ Ապեր դե բանը, սա ռումում կնայեք ոնց է խաղում։ Հիմա մար կարևորը ռումում խաղալ նախը, ի՞նչ ձևի է խաղում, ոչ թե դեմը։ Էլի մա օրիչը սաղին կկրի էլի։ Ադա օրիչ լավ խաչուք։ Օրիչ էլմի, ես քեզի պիստոլետով եմ կրել անգամ։ Գիբեր խոսմանը։ Որը որ հողն չի ասում ինձի կրել, հա։ Քիչամ կոնվալտով տան գլխիս։ Տղա ջան, կրել եմ։ Ա դու ես կրել։ Դու ինչ ես կրել, հովո։ Դու ես ինձ կրել։ Դու ես կրել։ Հա։ Ասում ա, ապացույց, մենք ապացույցների վրա ենք։ Ապեր մի ռոպե, ո՞նց դու ինձ կրել ես, տղա ջան։ Ես քեզ կալաշով կրել եմ, հովո։ 16-15, որտեղ ընկեր այդ ընկելեր, մեջտեղներից վազում էր։ Հո, ես քեզ կրել։ Ապեր հաշիվը բրցել ա 16-15 օկուտ իրա։ Լիզարդը դաշտի մեջտեղով վազում ա, չգիտեմ ո՞րն ա Լիզարդը, ո՞րն ա Օրիչը։ Ախպեր ես եմ Հետը հավասար կրիվ անում Ես ասում է ես եմ մեղավոր, չէ տատը սա մեղավոր Հով ես հիշում եմ դու թավայը ոնց էիր օրիչին ծեծում Հա հետո Ապե կուզես մի հատ խաղանք իրար դեմ հովո Ես քեզ կրել եմ ինչ ուզում ես արա Հա ոնց կրել
Meshop-ով gadget ես կրե։ Միացել առանձին ենք խաղացել, ինչ որ ուրիշ ոչ մեկ հետնել չի էլ, այդ էլ երկու աչքով են կրե։ Ինչ ես խոսում։ Չկաս։ Դու ինձ կրաս չկաս հով։ Ապե լավ, ոբշեմ գոտուր ռեսպեկտ ջան։ Գոտուր մեռնեմ քեզ։ Ես չի ավատ։ Չարա չի ավազակ։ Ovo, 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 respect, ovo. Oj, ori sare, Ervin lurge sasum, Ervin. Vaj, lovcem, lovo, lovo, čkort, lovo, čkort je SMS-e. Ervin asma, kem ksančurs kakas im dem. Հեսա իմ ակով լայվը սկսեմ, որ իմ ակով ընձի խայտարական ես, լավ, եմ 24 չունեմ ես, Ervin ջան, իմը սկարյակ ամենակ, մերնեմ կես, ունձի նախ ճարտ ու խուրտ կանես, ոչ կեքս կտաս կտապես. Հասում եմ գնալով հծը կլանը զվեզդաներով ալեցվում. Հիմա միրով սույս չի մնում։ Ով դիան չատում չէ մերետա, բայց խի ես չեմ լսում իրան խաղի մեջ արա լավ լավ չեմ արա ոյ դիանա Սուսոյի հետ կրի բանում։ Նա տուրի։ Բայց ոնց է Սուսոյի հետ կրի բանում։ Հա ուրիշ դիմա Սուսոն։ Այ, լավ չէ։ Ուր էր որ աղբեր մետ։ Ոսմուն հեսա։ Ահ, կամ պալպայա իշնում, ստեղ չեղավ, ստեղ պետք այդավ։ Սմա դիան ախ, պես ուս ասմա։ Ամիրո պես ուս չի մնում։ Այդ ինձ աղջի կապետ, որ սաղիտ ներվերը ուտի։ Դիան ճան ուր ես, չեմ կտնում կեզ իր ես ավայ։ Այնան։ Մորը չեմ կարում խաղամ։ Կոմոդալը ֆինգերը բացեմ։ Ֆինգերը նորմալ է, բայց չեմ կարում խաղամ։ Ֆինգերը 220 ախի։ 250։ Գալիս է դիցը։ Այ, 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 նո վայեք։ Պրիվետ, պրիվետ ախպերս, պրիվետ տվիքս ջան։ Բարև ձեզ, ելել եք պատմիշիկներ։ Այդա։ Աշկիս ընդեղ խպին եկել աստեղ։ Չէ, չէ խպել։ Չէ խպել է։ Օրից է ընդա իրանք խպեն։ Որ օրից ինչքան ես սիրում քեզ գովալ։ Ապեր, բայց նարդի օրիչի այս բիտավորը։ Թողան ձյանին հանեն, չդաբիտեք։ Չգիտեմ ու մնակե բաս։ Չդաբիտեք թողան ձյանին հանեն։ Չէ, դե մի բան արեք, կկրի վարեք, էլի ախպեր, կրակը վրեննա։ Թողայ քանը։ Թողեք տավարի մուսից բերաշկիներից 6-7։ Դաբիտին գեր, դաբիտեք։ Անձի կուղարկես էլի։ Ահա, հովս դու ասես, ես չուղարկեմ։ Բանը, մրտուճ մրտուճ կանես էլի մեր փաթը։ Լավ, սուսեք դփոցը։ Սիրում եմ ձեր տավը։ Լավ, վերերը մի թեքի վանդերախան։ Անձի սենց էներգետիկ խաղացող էր պետք իմ կլանում, որ սենց սաղին դզդզ ծնի։ Կհաներ, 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 ուր կա։ Լավելի հանի։ Կցեն ախպեր, կցեն դաբիտ են մարդկանց, կցիմ չը դաբիտ եմ ենգել, կցի մարդկային, չեմ դաբիտում ախպեր, չեմ դաբիտում։ Դե, հոսախքու նման բարի չեն, օրիչ ջան։ Չէ լավ, մի ամաթաց։
Da, ուտը վերջացրուդ է։ Սասկանն եմ, որ ես շատ բարի եմ, բայց պետք չէ սա իմ ասել, որ ես ոպենց բարի եմ։ Հանդե, որ ես պետք չէ բարի եմ ասել։ Ստեմ շատ ֆայր գան էի կան չէ։ Դո։ Որ դու ինձ չասա չես ուզում, հա ռոլ դաս։ Ես էդիտ եմ։ Որո, առանց, առանց ռոլ ես մարդում, դա ռոլով ինչ կան ես։ Ասենք, դու վեշնի ստեղ ես, էլի, ռոլ տամ չտամ, մենակ… Հա, դե ամեն անգամ ասեմ հովո կան չի, հովո կան չի։ Ապտը կտակ, ապտը կտակ։ Արի ես կտամ։ Ինձ է դե այդ ռոլ ես մի անգամ ես դու էլ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ովքեր Էրվինայի դեմ խաղամ Արինայի։ Ապր Էրվինան ասում է Արի քեզի կարյակով կրեմ, ասում է Արի տամ ծբխեմ կարյակով։ M24-ը առաջարկում, ասեցի չունեմ, ասում է Արի կարյակով կրեմ։ Այդպես պրամոյի գրում է։ Ասում է Արի տամ մեդը բռեմ։ Տոպովի M24-ը հետը խաղամ ասում։ Հովրի դես հետս կխաղա M24։ Իմ իմ դեմը կա։ Ինչա։ Կարաբին խաղանք մի հատ։ Դավ դու բոտ ես համը։ Ես սիրելով եմ ասում։ Եկա, եկա։ Չներվս։ Ոնց սիրելով ես ասում։ Իստր տանց։ Այդ ես սիրելով։ Որ ամեն։ Ստար երեխո չներդ օրի։ Ջորդ, ուրեմն, եթե ոլ եմ հատ ասեք տենամ, ստեղով խաղամ 24 կարյակ Էրվինայի դեմ, թե հետանք ընտեղով խաղանք։ Պրիվետ, պրիվետ, մերնեք ես, պրիվետ, Դյան ջան։ Եթե կակոյ ձյան նաշ։ Պանիկա ջան, պրիվետ։ Շատ ու ինչքան չեմ նայել։ Դյան, դու ես մտնում միշտ բարև։ Աչվիր բարև է։ Աուգն է ուժեր, թե M416-ը։ Աուգը, միանշանակ, ուրոնով աուգը։ Չկա տենց բան հավասար ուրոնը։ Ապես, ուրոնով աուգը։ Դասես ասես բան, այդ նույն բանը, այդ նույն բանը, ապեր ասում են կարյակի ու M24-ի համար։ Երկուսն էլ ասում են ապեր նույն ուրոնը նա գրած։ Նույն ուրոնը չի։ Ապեր նույն ուրոնը նա գրած։ Բայց պա ֆակտու կարյակի ուրոնը ավելի քիչ է, քան թե M24-ը։ Տոպովին ու աուգը։ Ապես դու գիտես, որ կարյակի վրեն դնում ես պատշոչնիկ։ Պատշոչնիկ։ Մեկ է դնում ես կամպենս կամպենսատոր, կարյակը երրորդ շլեմը հեդշոտ ան։ Բայց եթե պատշոչնիկը փոխես կամ կամպենսատորը փոխես գլուչիտելի կամ ինչ-որ մի բանի, երրորդ շլեմ նոկ չի ան։ Գիտե՞ս։ Այդ նրբությունը ասեմ իմացեք, որովհետև իսկ M24-ի վրեն դնես, չդնես, մեծամասամբ ինքը նոկ ան։ Լավ, հլը մի հատ հարց տամ։ Երկու հատ։ Ապա, ապա։ Ուրեմն 4 հատ մատերիալ ունեմ, քանի հատ զենք ասեմ, ասեք, որ արդյոք հաճած անեմ։ Ծաղ քիլչատ արածած, նեն զենք չկա, որ հանեմ քիլչատ։ Վեսեսը կարա հանեմ 5-րդ դեպել ես վերջին։ Շատ ափսոս։ Լուփովի։ Դա չէ։ Դա Սաուլ։ Սաուլ ուզին կարամ հանեմ։ Սաուլ 3 կիլով Սաուլ եկել առաջ։ Սաուլ։ Լուփովնիկ 57։ Լուփովնիկ 57։ Լուփովնիկին բերեք մեր կլան։ Եթե ուզում ասեի ես ինքն էլ Վրաստանից։ Դա ես իրա խաղալը չգիտեմ։ Չէ, լավ ախամ։ Լուփովնիկ, քեզ չեմ ասել, հցները դաբիք չեն անում, քեզ դաբիք անում։ Չէ, երևի վերջինը արդեն կտեղափոխվենք իմ կանալ, իմ կանալում կանենք։ Այո, իմ ալիքում, բայց իմ ալիքում կտեղափոխվենք Էրվինայի հետ 1v1 կխաղանք, հետո նոր։ Հետո օրը չէ կխաղա։ Ուզի թվում ա թե բանու Լյուբովնիկ ուզում անձի գրի։ Ով մի հատ էլ հարց տամ էլ են։ Երկու հատ։
Այսինքն բանը ռեսպեկտը ոչ մեկի հետ չի խաղում կլանից դրոփ չի դարձնում։ Ու դրոփ չի ընդունում։ Գիտեմ։ Պատճառքի մա։ Յո, Դիոննա։ Դիոննա։ Չի հա։ Ահ լավ լսի ելեմ։ Հովո։ Աջա։ Ուրեմն 3 հատ տարբերակ եմ ասում։ Կարամ եմ բերիլը հանեմ 5-րդ լևել։ Բերիլը հանի առանց կասկածելու։ Էլ էլ անում դրաս։ Գրազը մեկ էլ քո են տոպովին հիշում ես։ Ահա բերիլ հանի 5-րդ ուրեմն։ Ապտոտ, ապտոտ։ Եկար։ Տպեցին, սպանեցին։ Փեցին, փեցին։ Այմեն համոյի։ Մեքենայի չդապիտեի, ասում է։ Բավար, բավար, բայց հասացիր այնտեղ չխփեք իմ աստղը։ Հապերացի փոշի թողավ դզ։ Ահա, թակավորը կրես 13-16 գնաց, եկավ։ Եկա, վահահահահա, թակավորը կրելա, թակավորի դիվայս ասել թե խաղալը, եկելը, այպատով եկելը խաղումը դեր, կազմակերպի ես թակավորի դեմ խաղում, լուրջ եմ ասում, ով եկավ այպատով հետս խաղալու, ճանապարը դեպի դսի դուրն եմ ցույց տալու, ասում թակավորին կրեմ այպատ, այբ այպատով ինչի, ես իմանայ, որ այպատեր որսերև չի խաղա, ապես Samsung հալովս ասում թակավորին կրեմ, Խաղացի պրծել ենք վերջում որ ասում որ iPad է։ Այսինքն չենք պրծել։ Խաղի ժամանակ ես ջոգի որ iPad է։ Respect to Asteras։ Դե կարաս մտի քրի։ Շատ ափսոս։ Շատ ափսոս respect-ը սպագ։ Հավ, ասում կարեցի մի հատ նորմալ ռոլ ես տալի, չէ դիսկորդ։ Ում։ Ինձ ում։ Ա ում կարեցիր։ Թագավորին։ Թագավորին։ Կասեմ քո համար հատուկ Էլենը ռոլ բանկը բացի, կոմնտակը բացի, թագավորին կրել եմ կոմնտ հայանումը կդնի, տեղը մենակ զուրել կունենաս։ Եվ ուզենաս Կոմենտ ես ինքդ քո հետ կխոսես։ Որ ոչ մեկին չկանաս այնտեղ տեղը։ Respect, դու այստեղ ես, respect։ Շանտեղ չի դնում տանում ես։ Կանչում եմ Զապրոս Ատլանտիա տալի։ Ոստ։ Ուրեմն ես իմստե դու պրոֆալը։ Մտած աստեղ։ Ասպեմ հով, որ խոսքի հայ չի կարա մտնի մեր կտան։ Դու ոնց ես մտացում, հայ չլնի մտնի մեր կլան, մենք իրանք ծենք հայ Instagram-ի կլան լավ կրծան։ Ասեք ես այկա, սպասեք ասեք։ Անա, TikToker շայա։ Աղջիկա կարա, ոչ չի կարա։ Աղջիկա ու մի 20,000 պատպիշիկ ունի։ Հենց պատպիշիկները չեն ուղարկ։ Աղջիկա ու կարա։ Ինձ է հետ աղջիկրում էդ հով։ Որ մտնի մեր բան կարամ հետո բանանեմ իս TikTok-ս ռեկլամանի։ Այ կարաս իրան խապես ասես բանա։ Մեր կլանի լիդերը 40,000 պատպիշիկ ունի, դե կարա քեզի ռեկլամանի։ Այ դեկա։ Բայց իր ընկերուհին է վաբշե մի 300,000 200 քանի հազար ունի։ Էլ ինչ ընկերուհի, որ 200,000 պատպիշիկ ունի, իսկ ընկերուհին 20,000 պատպիշիկ ունի։ Դե ռեկլամներն անում, քան ավելացնում։ TikTok-ում չնայած գովազդի շատ քիչ ավելանում։ Է, կարող է իմանաք, սաունը ստերվա է գրած։ Չեմ անում, ես ոչ չեմ նայում։ Ժողովուրդ ես երկներ ձեզին ադայել արեց, բերեք երկերը հանջատանք էլ։
Ինչ տամ համո։ Բայց ինչ տամ Վիտալի։ Գնա, ասենք դու էլի։ Chor, Mena kone chi dzyan, merenela. Imnela. Ha, gredin ha, inkna. Molodetsun. Dav merzajin sonun. Es jogi natri tesar, che keti vra es zajin. Ha, chotki, chotki zajin. Aseng vor baner ner, prakhoder ner, 100% khapet gnok yere. Շատ փոքր զաժում արեց։ Պրոմա տրավմա։ Բանի մատը խաղում։ Աղջիկա մատը։ Այ շատ ափսոս, շատ ափսոս։ Շատ ափսոս աչի վրի զննեներն են։ Չեսոն, չէ, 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 հետ գնասոն։ Նոտուրի Ох, это ведь скопетка. Это не так, что соло интернет. А перес, ищ зажим, а ну мах ты. Դժվար է սիսոն ապավա։ Շատ բանա խաղում, լավա խաղում։ Եթե ինքն է խաղում, մալադեց։ Եթե ինքն է խաղում, ապեր հալալ է նատորում։ Ոսկի զննեներից, որ կրակելու ժամանակ պպզավ պարկավ, աղպեր այդ պահը դզեց ընձի։ Ան լավ գործում սոնոլին օգնեմ, եթե ստրիմ սնայ բանով կա։ Ին ասկեմ, եթե ստրիմ սնայ բանով կա, լավ գործում։ Ին ասկնից։ Ամից։ Մերը նես ապարը։ Ա, բայց իրանք տենում են, չէ, կարան ստրիմ սնայ պասեն, ասկեն սոնային ու տեղայինք։ Սոնը կարող պիտ հետա սարի վրեն խչոյի մանի։ Հետև էտ մահակ ուրասոնք է։ Պրիվետ, պրիվետ վերջան։ Սոն շատ զգուշ, Սոն զգուշ, զգուշ խչոն տենում ա կեզի Սոն։ Խչոն իչավ ներքև արդեն, կարասկ ասես մի սարի վրեն Սոնը։ Արի ես մի սարի վրեն, արի, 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 բայց զգուշերի կողքիցը չորորդներին է ստենալու, կողքից չորորդներին է ստենալու, ձախն այսօն, ձախ։ Անգարի մեջ էր կողքին կապ, բորձել եմ, ոգնեմ սոնային ժողով։
ասենք ստեղ ծախի վրից կարա ինքը բռնի։ Չէ, ոնց ճոգում եմ stream snipe չկա ընդհանրապես, թե չէ ինքը դեռ ավարտի։ Տեսելա։ Շատ ափսոս։ Կոսմո։ Կոսմո 6-ը քիլ լավ ախաղում, չուզում ես ասար, կտե եմ պաղա չկարան ախաղա, բայց պավակտուր ումերում լավ ախաղում ախաղում ախաղում, երբ ուխաղ 15 կիլ ախաղում ախաղում. Եթե ես մյուս հաջորդին էլ ախաղցես, թե առաջ ժողովուրդ, բանը, տեղափոխվում ենք հիմա իմ YouTube-ս, ժողովուրդ, իմ YouTube-ով ենք արդեն. Այն դե իսկական մոդերատոր կերնենք է. Հով է ծրագիր, ապետ բանի համար, ձեմի համար, թե բանի համար, բրամոր YouTube-ով ես ամար. Չէ, ծրագիր ապետ, OBS-ով. OBS? Ա, վերս, իմ ալիքով, մերն եմ կյանքի։ Հոմանտիկը ինչ էր գրե, որ ժողովուրդ։ Կյանք չթողեց, նատուրի կյանք չթողեց վրեն, իմ մարև։ Երկու վսը երկուս, չորդներն ու վեցերը։ Սոնային խթեցին։ Ահա։ Բանը, կոսմոն խթեց։ Շատ վատ է ստեղ տղերքի համար դիրքը, որտեղ ընդեղ արդեն Ռոմանտիկ ջան, բրատը սնիկը ստնչի չեմ անը, խաղի սնիկը չկրեմ մեր դրոգ տվելը։ Բարև Ռոմանտիկ ես, բարև մերն եմ ախորը։ Նախ տեսավ մի օգ Կոսմոն, հիմա Կոսմոն կարա հանգիստ տեսավ մյուս քարի հետ է, որ զոնայի մ տղեկը թոպն է կարեցին 11 կիլով, ամժոր, կինգ, ռավ, արել, տղվեցը կիլ ունի Կոսմոն, մեր կուրում է լավ արդյան, գետարսքիր էր, սորդ 5 կիլ, ավը սորդ, յո, տես կայ ուրի այվ ավարտեցիր, բայց հաջողություն չեմ անում ձեզի, տեղափոխում եմ իմ կանալ, այնպես որ ժողովուրդ ջան, բականերս մեռնեմ ձեզին։